ולהתפר יש בידי השחתם בצדרל, הגגם ורצנות יהיה פתו הגגם ורצנותי ושקט. ורצנות תורבס רנסנס עם הסטוב. ודב, מן קונינג זרטום חיירס דסטי נרות, תארי ונשבורי יש במן מולושה מן הכנר גם ונן ורצנות. ותדי אבל ישת זרטום כה, Վերածնունդ հասկացությունը սկսեցին օգտագործել ոչ շատ շուտ, բավական ուշ ժամանակներ 17-18-րդ դարի մեջ, երբ սկսեցին ուսումնասիրել Եվրոպայի, հատկապես Իտալիայի, հատկապես Իտալիայի մեջտեղ ունեցած հիմնական փոփոխությունները, հետո սկսեցին այդ հասկացությունը գիրարել և որ Գերմանիայի մեջ կրոնական արմատական փոփոխություններ առաջացան, հատկապես Reformation-ը, որպես վերածնունդի տեսակ, և հետո սկսեցին այն վերագրել այդ երևույթները տեսնել մյուս երկրների մեջ, Անգլիա, Ֆրանսիա, Հոլանդա, ավելի շուտ, ավելի ուշ սկսեցին որոնել այդ Չեխոսլովակիայի մեջ, լեհերը սկսեցին խոսել վերածնունդ իրենց վերածնունդի մասին. Եվ այսպես մտավ վերածնունդյան շրջան հասկացությունում, որը կհասկացվեր ամբողջ կյանքի ամբողջական գարույցի մեջ արմատական փոփոխություններ, որոնք առաջնորդեցին դեպի նոր ժամանակները և նոր մշակույթը, որոնք էին այն արմատական փոփոխությունները, որոնք սկսեցին Եվրոպայի մեջ համարվել որպես վերածնունդ, ընկերային դնդեսական քաղաքական կյանքի մեջ այն կապվեցավ առաջին հերթին քաղաքներու առաջացման հետ։ Եվրոպական կյանքը Հունաստանի և Հռոմի մեջ քաղաքային էր, հետո քաղաքային կյանքը անգում ապրեց ավանդատիրության մեջ, ավանդատիրության ժամանակ, և սկսեց քյուղական կյանքը ավելի շատ, քյուղը տիրապետել, քաղաքները փոքրացան, թուլացան, Եվրոպայի մեջ սկսեց քաղաքներու նորից զարդման, նորեն աշխուժացման շրջանը, դրապար այդ ռենեսանսը կապված է նոր քաղաքային կյանքի առաջացման հետ։ Նոր քաղաքային կյանքի տարբերությունը այն էր, որ քյուղեն սկսամ քյուղացիները փախչիլ, որովհետև քյուղը իր ընկերային կազմակերպվածությամբ չէր բավարարել, և մարդիկ սկսեցին քյուղեն փախչիլ կենտրոնանալ, ճիշտ է շատ աշխատանք ունեցող վայրերը, որոնք վերածվեցին քաղաքներում, առոնք սկիզբը փերթեր էին կամ փերթաքյուղեր էին, ամրոցներ էին, անոր շրջակատը ապրելով կամաց վերածվեցին քաղաքներին, հին քաղաքները, որոնք կային, անոնք ալ սկսան նորեն վերազարդել։ Այս երկրորդը քաղաքներու տարբերությունը այն է, որ այնտեղ առաջացան արհեստավորներ, արհեստներ առաջացան և արհեստական շուկաներ առաջացան, ինչպես միջին արևելքի մենք գիտենք դղնդագործների փողոցը, արդատագործ ոսկերիչների փողոցը, կոշկագարներու փողոցը և այլ, այս երևույթը առաջացավ Ռենեսանսի ժամանակ արհեստավորները։ Այս կապվեց այն բանի հետ, որ աշխատանքը բաժանվեցավ, առաջացավ որպես աշխատանքի ձև արհեստավորությունը, որը առաջ որպես առանձին աշխատանքի տեսակ գոյություն չուներ, այլ կապված էր քյուղացիական աշխատանքի հետ, ուրիշ աշխատանքի հետ։
Միևնույն ժամանակ, եթե առաջ կարդացրեին մարդիկ աշխամուր արհեստներ գունեին, կամ իրենց պետքերը բավարարելու, կամ փոխանակելու համար, հիմա արդեն մարդիկ կսկսին արդատրել ծախելու համար. Առաջ կարդացրեին, անենք ինձ մեկ հատ պետք է ընտանիքիս, երկու հատ էլ պետք է, որ ասիկա փոխեմ այսին չի հետ անին չի հետ, ուրեմն առոր համար չորս հատ արդատրեն է իրեներիք է, հիմա կարդատրյատ է 50 հատ 100 հատ ծախելու համար, ուրեմն արդատրություն այսպիսով կպոխվի, և կանի արդատրություն այսպես կպոխվի, Թրամի շրջանարությունը կմեծնա, Թրամը կսկսի շրջանարության մեջ մտնեմ, եթե առաջ մեջտեղը ենթադրենք 100 ոսկի կար, հիմա արդեն մեջտեղ կա 100,000 ոսկի, իսկ քանի այդպիսի բաներ տեղափոխելը, արդատրելը դժվար էր, կսկսի օգտագործվել թղթաթրամ, և բանկեր, ասենք արդեն տնտեսական կյանքի մեջ տեղի ունեցած երևույթներն էին, այսօր գնվաստեն նաև նոր աշխարհներու հայտնաբերում, մարդկանց մտահորիզոնը գլայնանա, փոքր Եվրոպան չէ արդեն, Ասիայի մեջ ահագին նոր ճանապարհներ կգտնվին, կապեր կհաստատվին, Չինաստան, Հնդկաստան, ոչ միայն այն, նոր աշխարհը կհայտնաբերվի Ամերիկան, մարդկանց շփումի հնարավորությունները կմեծնան, և աշխարհի ընկալման սահմանները կմեծնան, այսօր արևդուրի ներսի կյանքի տեսակետեն գարաչանան ազգային պետություններ, առաջին անգամ գարաչանան միապետություններ, բայց բացարձակ միապետություններ, մյուս միապետությունները, որ գային բացարձակ միապետություններ չէին, նրանգամա թագավորություններ գային, բայց անոնք համադապար պայմանավորված թագավորություններ էին, գայուն չէին, հիմա գարաչանան բացարձակ միապետություններ, որոնք 300, 400, 500 տարի կտևեն, ենթադրենք անգլիական թագավորությունը, ֆրանսիական թագավորությունը, Հիտլերներ, հոլանդական թագավորությունները, և այսպես գարաչանան ազգային պետություններ, ազգային պետություններու առաջացման շրջանը. Ազգային պետություններու հետ միասին Եվանոց կողքին կսկսի ազգային լեզուն գերտվել, հատկապես Եվրոպայի մեջ, մինչև այդ քրագրության, քրթության հիմնական լեզուն լատիներենն էր, ազգային լեզուները մարդիկ կյանքի մեջ կօգտագործեին, այս վերածնդի ժամանակ Իտալիայի մեջ կսկսի իտալերենը օգտագործվի, Ֆրանսիայի մեջ կստեղծվի ֆրանսերենը օգտագործվի, Իսպանիայի մեջ իսպաներենը, ամեն երկիր ունենա արդեն իր ընդհանուր ազգային լեզուն, որպես քրական լեզու, որպես մշակութային լեզու, որպես պետական լեզու. Այս էր Ռենեսանսի մյուսը առանցման ընդունքը. Այս բոլորի հետ ուրեմն գարաչանա նաև Ռենեսանսի մեջ մշակույթի փոփոխություններ, մշակույթի ընկալման փոփոխություններ. Այս փոփոխություններու կենտրոնը կդառնա հարցերուն նոր ձևով նայելը. Հիմա այս նոր ձևերուն նայելը որոշ մարդիկ ճիշտ չեն մեկնաբանել, ինչպես այն ժամանակ, այնպես էլ հիմա. Հարցերի նոր ձևով նայելու մոտեցման մեջ որոշ մարդիկ ու կան այնպիսի ծայրահեղ եզրակացություն, որ իպր իրենց մի առաջ ոչինչ չէ եղած, Ռենեսանսեն առաջ ոչինչ չէ եղած, և մի անգամ են Ռենեսանսն է, որ ամեն ինչը սկսավ, այլոր համար էլ, որ Ռենեսանսի տեսությունը մեջտեղ գուկա, նախորդ պատմությունը գանվանեն Dark Ages. Ռենեսանսը այստեղ է, այս ամբողջ Dark Age-ն է, այստեղ է դուքա Antic մշակույթը, ուրեմն այս ամբողջ գամ գարաչանա ուրիշ քաղաք, որ այստեղ իսկ
իսկական մշակույթն է, ոչ կսկսի իրական մշակույթը, այս էլ middle age մն է, այդ իսկական մշակույթներու մեջ, մեջ տեղի պամ մն է, ինքը թե պամ մը եղատ չէ այս շրջանին մեջ, այլ ասիկա մեջ տեղը ինգած ժամանակաշրջան մն է, և այս իմաստով կգտնեմ, որ իսկական մշակույթը այստեղ կսկսի, այստեղ գա, և հետևաբար այստեղ են, այստեղ են հիմնականը, և եղած ընթացքը միջին տարերն են։ Այս անվանումները այնտեղ են գուկա, պարզապես թերագնահատելով նախորդ եղած մշակույթ։ Այստեղ են գպխի երրորդ, այսպես ավելի սխալ պատկերացումը, այն է, որ քանի այստեղ կսեն այս ժամանակաշրջանին քրիստոնեությունը գարաչանա, կամ կրոնի կաղապարոխությունը գարաչանա, հետևաբար այստեղ գա քրիստոնեական կամ կրոնական կաղապարոխությունը, որը կամ բնորոշ է մութ տարիներին կամ միջին տարերին, հետևաբար այս նոր շրջանը կրոնի թեմ է, որպեսի հոս քրիստոնեությունն է, այստեղ հին շրջանի մեջ, նախա քրիստոնական շրջանի մեջ քրիստոնեություն չկա, այստեղ նորեն կերաբար քրիստոնեություն չկա, այս շրջանը ուղված է գրոնի քրիստոնեության եկեղեցի թեմ, այս կաղապարն է, որ շատեր աշխատեցին ստեղծել և հիմա էլ գան այդպիսին էլ, որ կստեղծեն, և այդ ժամանակ էլ եղան մարդիկ, որ այդպես են գալեցին, բայց ամբողջ էյությունը այն է, որ ոչ թե քրիստոնեությունը և կրոնը ժխտվեց, այլ սկսեցին նոր հայացքներ քրիստոնեության և գրոնի մասին, նոր մոդեցում, new approach-ը, գրոնը, բայց կարի որ այդ նորը ընգալվեց որպես նախորդի կնատադություն, ավարվեց որ ադի գրոնի թեմ է ընդհանրապես, քրիստոնեության թեմ է ընդհանրապես, որպետև վերածննդի բոլոր մեծ մտածողները իրենք գրոնին նայեցան նոր աչքերով, գրոնի մեջ տեսան բաներ, որ առաջ չէին տեսնել, և գրոնի մեջ տեսան բաներ, որ ոչ քրիստոնեության կպատկաներ, ոչ գրոնին, այլ պարտադրված էր քրիստոնեության և գրոնին, գրոնի հետ կապ չունեցող երևույթներ, որ ժամանակին վերագրել էին քրիստոնեության և գրոնին, անոնք տեսան և ուզեցին այդ վերցնել, այդ սահմանը մերժել և դուրս բերել գրոնը հնարավորին չափ մաքուր վիճակի մեջ։ Դեպաբար աստվածաբանի վերածննդի մեջ ոչ թե հարցը գրոնի չգոյության, գրոնի ժխտման մասին է, այլ գրոնը ավելի պարզ մաքուր անմիջական ձևով հասկանալու մեջ է, և այս պատճարով էլ այդ ժամանակ այդ շարժումը շատ ուժեղացավ, հատկապես Գերմանիայի մեջ, և առաջացավ ռեֆորմատորական շարժումը, որը հետագայում ստացավ անունը բողոքական շարժում, կամ ստացավ անունը ավետարանչական շարժում, ուրիշ տեղերում է, որի նպատակը ոչ թե կրոնի վերացումն էր, այլ կրոնի ժողովրդականացումն էր, ժողովրդի պարզացումներ, գրոնի պարզացումներ, նախնական քրիստոնեական համայնքներու վերակենդանացումներ նոր պայմաններու մեջ։ Հետևաբար ավելի լայնախոհ մոտեցում առաջացավ, նույնը առաջացավ նաև լատինական եկեղեցի մեջ, հատկապես այնտեղ առաջացան օրդենները, որոնք անմիջապես սկսեցին շարժվել դեպի ժողովուրդը, նրանք էլ իրենց սահմանապակումները ստեղծեցին, բայց ամենայն դեպս նրանք այդ նախկին
գրոնները չէին եւ այդպես էլ ֆրանցիսկանները, ընդառնեն դոմինիկյանները եւ այլն դարձան Եվրոպայի նոր համալսարաններու ստեղծողները, եվրոպական քիդության նպաստողներ, օրինակ բոլոր մարդիկ, որոնք անվանվեցին եվրոպական ռենեսանսի ներկայացուցիչներ, կամ ֆրանցիսկան էին, կամ դոմինիկյան էին, կամ այդպիսի օրդենի գվատքան էին, որոնք ավելի լայնախոհորեն մոտեցան եւ իրենց ամբիոններու մեջ, իրենց վարքերու մեջ սկսեցին քիդության տեղ տալ, բանը, որ իրենց մեջ առաջեողները չէին ցանկանար այդ անել։ Հետևաբար այսպիսով գրոնի զարթոնք էր և ոչ թե գրոնի շխտում է, բայց միշտ այդպիսի սխալ տեղի կունենա։ Երբ մեկը գուզե նորը ստեղծել, հնի ներկայացուցիչը կգարձե, որ այդ նորը գուզե հինը ընդհանրապես մերցնել։ Բայց հետո ժամանակ կանցնի, պատմությունը կցուցնի, որ արդյոք այդպես չէ։ Իսկական նորը ոչ թե հինը կմերցնե, այլ հինը կբարձրացնե, կզարգացնե, կճյուղավորե ավելի։ Հետևաբար ռենեսանսը գրոնի մեջ եղավ ոչ թե գրոնի շխտումը չաբացուցեց այդ ընդհակարակը, նա նոր հիմքի վրա դրավ, բայց հին գրոնի ներկայացուցիչները աշխատեցին ցույց տալ, որ այդ շարժումը ընդհանրապես գրոնի թեմ է, ընդհանրապես եկեղեցու թեմ է, ընդհանրապես Աստծո թեմ է։ Եվ ահա այս պատճառով ռենեսանսի այդպիսի մեկնաբանություններ առաջացան։ Այդ ռենեսանսի այդպիսի մոդելները սխալ մեկնաբանվեցին զանազան գուսակցություններու, քաղաքական կազմակերպություններու կողմից, ինչպես օրինակի համար հակակրոնական պրոպագանդայի մեջ բոլշևիկները ռենեսանսը սկսեցին շատ օգտագործել ֆրանսիական, այսպես լուսավորյալները չագերտավորանով սկսեցին շատ այդ օգտագործել։ Բայց հետո ինչ պատահեցավ, հատկապես 19-րդ տարին հետո եւ մանավանդ 20-րդ տարի մեջ, եւ որ պատմությունը ավելի հանգիստ սկսավ նայել անցյալի մեջ, այս անցյալը, որ կհամարեին Dark Ages կամ ոչինչ չունեցող, պարզվեցավ, որ շատ աշմիական կաղապարներ այդ շրջանին տրվել են։ Նույնիսկ բանը հասավ այնտեղ, որ բանի ես էլեկտրոնիքսի և information-ի, theory of information-ի կամ cybernetics-ի պատմապանները գտան, որ cybernetics-ի շատ սկզբունքներ միջնադարի մեջ մշակվել են, որ այսօրվա ալգորիթմերու տեսությունը մաթեմատիկական իր տրամաբանական հիմքեր ունի միջնադարյան տրամաբանության մեջ։ Վերջերս մեկը քիր գրեց հարաբերական տեսության պատմության մասին և ցույց տվավ, որ հարաբերականության տեսության առաջին կաղապարները արդարդվել են միջնադարի մեջ։ Եվ այսպես շատ ասպարեց նկարչությունը այսօր, որ իր ագուկները կպնդրե նոր նկարչությունը, պարզվեցավ, որ նոր նկարչությանը սկսպունքներու մեծ մասը վերածնունդեն կսկպանեն կսկսին, միջնադարեն կսկսին։ Եվ հետևաբար այսօրվա հայացքով արդեն գիտության բախվությունը ցույց տվավ, որ այդ ժամանակները ոչ մութ տարիներ էին և ոչ էլ միջանգյալ տարիներ էին։ Այդ ժամանակները պատմության իրեն ժամանակի շրջանին հատուկ զարգացման պատմություններ էին, սխալներ կային, ինչպես բոլոր ժամանակներ սխալներ եղել են։ Այդ սխալներու մեծ մասը կապված էր եկեղեցու մոնոպոլիայի հետ, այսինքն եկեղեցին ինքը շեղվելով իր ավանդություններով սկսել էր հակաեկեղեցական գործեր կատարել, եւ հետո այդ բոլորը որ վերացան, արդեն հարցերը փոխվեց։ Ահա եվրոպական ռենեսանսը մոտավորապես այս է, ես շատ համարոտագի աշխատեցի տալ իր մշակույթի բնութագրությունով, միշտ բնութագրությունով։ Հիմա 19-րդ տարի վերջին և 20-րդ տարի սկզբին, երբ աշխարհը սկսավ ավելի հետազոտել Լատինական Ամերիկան, Աֆրիկան, Ասիան և նույնիսկ Եվրոպան,
սկսեց մտածել, որ արդյոք ռենեսանս ասված երևույթը միայն եվրոպային բնորոշ է, թե սա համաշխարհային երևույթ է։ Որովհետև քանի նոր պատմակիտությունը զարգացավ Եվրոպայի մեջ, Եվրոպայի պատմության կյանքի օրենքներով սկսեցին ամբողջ աշխարհը հասկանալ, որը շատ շուտ ցխալ դուրս եկավ, որովհետև եվրոպական պատմագիտությունը եվրոպական փաստերը գիտե, եվրոպական երևույթները գիտե, եվրոպական պատմության սկզբունքները մշակեց, շուտով պարզվեց, որ այդ սկզբունքները բոլոր տերերը չեն, ասյան իրեն ունի յուրահատուկ ձևը, յուրահատուկ պայմանները, յուրահատուկ հասկացությունները, յուրահատուկ կազմակերպությունները, և այն ինչ որ մենք տեսանք Եվրոպայի մեջ, այդ նույնը որ չկար, հետևաբար ինչպես բացատրել Աֆրիկայի մեջ, նորեն նույնպես, հետևաբար սկսեցին մտածել, որ կան պատմագիտական տեսակետներ, պատմագիտական սկզբունքներ, որոնք միայն եվրոպական են, կան պատմագիտական սկզբունքներ, որոնք համաշխարհային են, regional չեն, regional չեն։ Հիմա սկսեցին այս կավակցությամբ մտածել, թե արդյոք հայկական վերածնունդը, եվրոպական վերածնունդը տեղական երևույթ է, թե համաշխարհային երևույթ։ Այս մտածողության ժամանակ իրենք տեսան, որ Եվրոպայի երկրներու մեջ վերածնունդը նույն ձևով չէ եղած։ Իտալիան երկու վերածնունդ ունեցել է, վաղ վերածնունդ և ուշ վերածնունդ, և երկուսն էլ իրար նման չեն շատ բաներով, իսկ իտալական վերածնունդը բոլորովին տարբեր է անգլիական վերածնունդեն, անգլիական վերածնունդը սկզբունքորեն տարբեր է ֆրանսականեն, իսպանական և պորտուգալական վերածնունդը բոլորովին տարբեր է, և դեսա, որ ինքը Եվրոպայի մեջ վերածնունդը նույն ձևով և նույն ուղիով չէ կացած, բայց քանի սովորել են ամբողջ եվրոպականը վերածնունդ համարել, այդ տարբերությունները վրա ժամանակին ուշադրություն չեն դարձել, հիմա սկսեցին դարձնել, դեսան, որ չէ, Եվրոպայի մեջ ամեն մեկ երկրի վերածնունդը շատ առանձնակի է, հետո պարզվեցա, որ Եվրոպայի մեջ շատ երկրներ վերածնունդ չեն ունեցել, ենթադրենք Իտալիան ունեցել է վերածնունդ, բայց Հունաստանը վերածնունդ չէ ունեցել։ Հետո տեսան, որ վերածնունդի նման երևույթներ Ֆրանսիայի մեջ ավելի շուտ եղած է, օրինակի համար Շարլմանի ժամանակ, Չարլս դը Գրեյթի ժամանակ, որի մայրաքաղաքը Աախենն էր կամ Էքս-լա-Շապելը, պարզվեց, որ բոլորովին ուրիշ տեսակ վերածնունդ եղել է, և սկսեցին խոսել Շարլմանի կարոլինյան վերածնունդի մասին 9-րդ դար, 8-րդ դար, երբ այդ նույն վերածնունդը Եվրոպայում կսկսեին շատ ավելի ուշ, 10-11-րդ դարը։ Դրաբար եվրոպական վերածնունդ ուրեմն միատեսակ չէր։ Եվ այստեղ է սկսավ այն խաղապարը, թե արդյոք ուրիշ վերածնունդներ կան թե չկան։ Եվ այստեղից ծնվեցավ արևելյան վերածնունդ հասկացությունը։ Եվ սկսեցին խոսել առաջին անգամ չինական վերածնունդ, որը պատմական օրեն ավելի շուտ եղած է, 6-7-րդ դարը չինական վերածնունդ։ Հետո սկսեցին խոսել իսլամական վերածնունդի մասին, կամ հարաբական վերածնունդի մասին, 11-րդ դար, 12-րդ դար։ Սկսեց խոսվել ռուսական, սլավոնական ժողովուրդներու վերածնունդի մասին, 12-13-14-րդ դարը, այսոնք վերածնունդներ են, որոնց մասին մինչև այդ խոսակցություն չէր եղել։ Այս ընդհանուր հոսանքի մեջ որոշ հայ գիտնական, որոշ վրացի գիտնականներ առաջարկեցին նաև վրացական վերածնունդի կաղապարը, և վրացական վերածնունդը գտան, որ գոյություն ունի Շոտա Ռուստավելի ժամանակաշրջան կամ Շոտա Ռուստավելի էպոխան, որը վրացական վերածնունդի հիմք համարվեց մոտավորապես 11-12-րդ դարերը։ Եվ հայերն էլ սկսեցին մտածել, որ կարող է պատահել հայերն էլ վերածնունդ ունենա։ Այստեղ և ճիշտ մոտեցում կար, և սխալ մոտեցում։
Ճիշտ մոտեցում այն էր, որ պետք էր ստուգել Հայաստանի մեջ վերածնունդ կա, թե չկա, կամ ինչ չէ որ եղել է, ինչպես արևելյան շատ երկրներ։ Մյուս կողմից սխալ է այն տեսակետը, որ որոշ մարդիկ գտան, որ եթե իրենք վերածնունդ ունեն, ուրեմն ավելի զարգացած ժողովուրդ եղած են։ Չէ, վերածնունդ ունենալ կամ չունենալը զարգացած կամ զարգացած չնանալը հետ ոչ մեկ կապ չունի, եթե մենք վերածնունդ ունեցել ենք, հատուկ պարկ չէ այդ, եւ որ թե չունենային է ինչ-որ բան պակաս կլինեք, դա, այնայնքամ ամերիկան իր վերածնունդը չունի, ինչ պակաս կամ ինչ ավել խնդիր է այդ, երբ իմը պատմությունն է, որ առանց նահատկություններ ունենայ, բայց դա բացարիք զարգացածության կամ հպարտանալու կամ չհպարտանալու բանը չունի իր մեջ։ Այդ իմաստով վերածնունդ փնտրելը այս այդ թղթապատճառեն, որ ցույց տա, որ մենք հարուստ ենք եղել, առհամար վերածնունդ ունեցել ենք, ճիշտ չէ։ Եվ ահա առաջացավ նոր մոտեցումը հայ կյանքին, և 10-14-րդ տարերը որոշ մարդիկ սկսեցին անվանել հայկական վերածնունդ։ Ասոնց ուսումնասիրության հետևանքով ուրիշներ սկսեցին խոսել ոչ թե վերածնունդի մասին, ասին չէ, վերածնունդը միայն Եվրոպային բնորոշ է, մենք չենք ընդունի, այսպես պահպանողական խոմուզան, բայց տեսան, որ մյուս կողմից այն ժամանակաշրջանի նոր քաղաքարներ շատ կան, նորություններ շատ կան, ասին զարգացման ժամանակաշրջան, դա անվանենք զարգացած ավանդատիրություն կամ զարգացած միջնադար, բայց ոչ վերածնունդ։ Ուրիշները գտան, որ այդ շրջանի մշակույթը պետք է համարել աշխարականացման շրջան, այսինքն մշակույթը ավելի աշխարհիկ կդառնա, շեշտելով մի քիչ աշխա ասած միտում։ Դրաբարին, բայց ամենայնավես առաջացավ հեղինակներ, որոնք կընդունին վերածնունդ հասկացությունը և կընդունին, որ հայկական վերածնունդ գոյություն ունեցել է, բայց ունեցել է իր առանձնահատկությունները այդ հայկական վերածնունդը։ Հիմա ինչպես անվանենք այդ կտորնեմ ձեզ, ես կաշխատեմ ցույց տալ, որ այդ նոր փոփոխություններու հիմքը որն է Հայաստանի մեջ։ Այդ նոր փոփոխությունները ունեցան իրենց քաղաքական, տնտեսական, ընկերային հիմքերը։ Առաջինը, որ այդ հիմքերը ստեղծեցին, դա հայկական պետականության վերակենդանացում է։ 9-րդ տարի վերջին առաջացավ հայկական նոր պետությունը, Բագրատունիներու պետությունը, Անի մայրաքաղաքով, ինչպես գիտեք, Բագրատունիները պետությունը ստեղծեցին թվին, բայց հետո շատ շուտ մայրաքաղաքը Անի տեղափոխեցին, շինեցին գոյական մայրաքաղաք, շատ քերեցին, և Անին, և այդպիսով պետական պետության, պետության հիմք եղավ։ Հետո անգե հետո առաջացավ Զաքարյաններու իշխանությունը, հայ վրացական թագավորությունը, համարաթակուհի ժամանակ Վրաստանում, և Զաքարյանները Հայաստանում լորի կենտրոն ունենալով միացյալ թագավորություն էր, Զաքարյանները Թամարա արտակուհու ռազմական նախարարներն էին և գլխավոր նախարարներն էին, դե ապար նրանք Հայաստանի այդ առաջընթացին քաղաքական տնտեսական շատ նպաստեցին։ Եվ այդ ժամանակ, մինչև 14-րդ տարի, ինչպես գիտեք, 11-րդ տարին ստեղծվեց Կիլիկյան հայկական թագավորությունը, դե ապար այս հայկական թագավորությունները հիմք հանդիսացան, որ հայկական կյանքը կարողանա ավելի լավ կազմակերպվի և մշակույթը ավելի զարգացած ձևով հանդիսանա։ Այնտեղ երկու միտումներ կան, հետաքրքիրական գերբով 14-րդ տարերու մեջ Հայաստանը սելջուկ մոնղոլական արշավանքներու ժամանակ է, մեկ կողմեն անոնք քանդեցին, բայց մյուս կողմեն, քանի այս պետությունները եղան, առոնք հիմք հանդիսացան իրենց տարածքի վրա հայկական նության, հայկական կյանքի, մշակույթի զարգացման համար։
Եվա այս հակասությունը մի տեսնել եւ այս հակասությունը միայն մեզ մոտ չէ, այդպիսի նման հակասություն մենք կտեսնենք Ֆրանսիայի մեջ, այդպիսի հակասություն կտեսնենք Իտալիայի մեջ, նույն երևույթները կան նաեւ ուրիշ երկրներում։ Ինձ ամեն դեղ արգոք չէր, որ որոշ մարդիկ ասեն, որ քանի տիրապետություն կար, հնարավոր չէր, բայց այո, տիրապետություն կար նաեւ այդպիսի վիճակ։ Դե այդ ժամանակները հատկապես Կիլիկիայի մեջ, բայց Անի քաղաքը միայն ժամանակ նկատի ունենալով, զարգացավ քաղաքային կյանքը, շատ մեր պատնապաններ այն ժամանակ գոյություն ունեցող քաղաքները մինչև հայրուրի կարծ։ Ամենադեպս Զարթոք ապրեց հայկական քաղաքները, քաղաքները դարձան արհեստի արևտրի միջազգային կապերի մեծ կենտրոններ, իսկ Կիլիկիայի Սահավան ձովային քաղաքները կապեր ունեին ամբողջ միջերկրական ձովի հետ, տեսպանություններ ունեին նույնիսկ հեռավոր Անգլիայի հետ, հայկական տեսպանգար Անգլիայի մեջ, անգլիական տեսպանգար Կիլիկիան թագավորության մեջ, արևտուր ունեին, բանկեր ունեին Կիլիկիայի մեջ, կային եվրոպական շատ երկրների ընկերությունների ներկայացուցիչներ եւ հայկական ընկերությունների ներկայացուցիչներ Եվրոպայի մեջ, բանկեր գոյություններ, որ տրամական փոխարագումներ կնեին։ Հետեւաբար տնտեսական մեծ աշխուժացում կար այնտեղ արտադրության մեջ, կյանքի փոփոխման մեջ եւ այս հիմա վրա մեծ մշակութային քաղաքյան կյանքի զարթոնք։ Այդեր ստեղծվեց ուժեղ պետականություն, ազգային պետականություն, ազգային լեզուն դարձավ ընդհանուր եւ սկսեց ժողովրդական լեզուն առաջանալ ավելին։ Հետևաբար շատ բաներ կան, հիմքեր կան, որ այդ աշխուժացումը տեղի ունենալ։ Մշակութային ոլորտի մեջ այդ աշխուժացումը մի քիչ յուրահատուկ ձևով կատարվեց, քան Եվրոպայի։ Եվրոպայի մեջ, երբ որ անտիկ շրջանեն անցում կատարվեց մի նոր փուլ զարգացման, հինը ավելի շատ ժխտվեց, մոռացվեցավ, քան թե Հայաստանը։ Հայաստանը այն երկրներեն մեկը եղավ, որը պահեց հին մշակույթը եւ այն հետո հանցնեց Եվրոպային, եւ որ երկու Եվրոպան սկսավ նոր ժամանակաշրջանը։ Հետևաբար, եթե Եվրոպայի մեջ նոր ժամանակաշրջանը սկսավ հնի նկատմամբ մեծ հետաքրքրությամբ, որտեղ հնեն շատ բան մոտ է, Հայաստանի մեջ այդ տեղի չունեցավ, որտեղ Հայաստանի մեջ հին շրջանը չէր մոռացված։ Այդ համար, եթե հիմա հիակյան միջնադարյան մշակույթը մենք տեսանք, այնքան բան հինեն կար մեջը, որ նոր առաջացավ, պարզապես հնի շարունակությունն էր, առանց մեծ ճակատումի, առանց քլեշի։ Եվրոպայի մեջ այդպես չեղավ։ Դե Եվրոպան ընդառնենք Արիստոտելը, Պաղատոնը, Եվրոպան Արիստոտելին կամ Պաղատոնին կամ մոռացավ, կամ լրիվ աղավաղեց։ Եվ որը սկսավ իսկական աչկերով նայիր, տեսավ, որ իր կիցած պղատոնը չէ, հետևաբար առաջացավ պայքար, եւ նույնիսկ այսպիսի հասկացություն կա, պղատոնը դիտել այնպես, ինչպես որ կա, որտեւ աղավաղված էր պղատոնը, Հայաստանի մեջ այսպիսի բան տեղի չունեցավ, կամ վերպղատոնի կամ Արիստոտելի վերածնունդ եղավ Եվրոպայի մեջ, Հայաստանի մեջ այսպիսի բան չկար, Հայաստանի մեջ 4-րդ տարի պղատոն կար, 5-րդ տարի թարգմանել էին, 6-րդ տարի մեկնել էին, 9-րդ տարի, հետո բնական օրեն 11-րդ տարի մեջ նորեն պղատոնը կար, նորեն հին հայկական ավանդույթները կային հիմա։ Կրնակիչ մահվել, քիչն բագասելալ, այդ ժամանակաշրջանի ոգին գահված էին։ Նսենք այսօր, երբ որ նորեն մենք հետև գնայինք, նորեն հինը կերտանք, բայց այդ հինը սկսեցինք ուրիշ ձևով ընկալել, միշտ կբարդարի այդ։ Հետևաբար վերածնունդի
Այգա մերադնուն դի մշակույթի մեջ հնի եւ նորի այդպիսի ճակատում, այդպիսի շեշտագի գտրվածություն դեղի չունեցավ, այլ ավելի հանգիստ անցում դեղ ունեցավ ինեն դեպի նորը։ Եվ սա ակասկած տվեց Հայկան վերածնունդի մշակույթին շատ առանձնանալի։ Մյուս երևույթը այն է, որ հայկական վերածնունդը դրսևորվեցավ բոլոր ասպարեզներում մեջ։ Ձեք Իտալիայի մեջ առավելաբար վերածնունդը նկատվեց նկարչության, քրականության և քիչ մնալ քիտության։ Գերմանիայի մեջ առավելաբար նկատվեց գրոնի մեջ, Ֆրանսիայի մեջ առավելաբար նկատվեց քրականության, ժողովրդական ստեղծագործության մեջ առավելաբար, Անգլիայի մեջ առավելաբար արտահայտվեց ճարտարապետության, դրամատուրգիայի մեջ, այս երկրների մեջ վերածնունդը համատարած չէր, բոլոր ասպարեզները մեջ տեղի չունեցավ։ Հայաստանի վերածնունդը համընդհանուր երևույթ է մշակույթի բոլոր ասպարեզներում։ Ամեն տեղ մենք այն գրեթե նույն ուժով կտեսնենք։ Հայկական վերածնունդը սակայն լրիվ չփացվեցավ, ինչպես իտալական վաղ վերածնունդը չփացվեցավ, իր հնարավորությունները լրիվ չծաղկեցավ, որտև հայերի 5-րդ թագավորի արշավանքներու հետևանքով վերածնունդը կանգնեց, բայց եղավ, մնաց իր գոգոն վիճակին մեջ։ Հայաստանի վերածնունդն ալ լրիվ չփացվեց, լրիվ չծաղկեց, իր բոլոր հնարավորությունները լրիվ չմնաց, մնաց գոգոն վիճակի մեջ, այդեն այստեղ դեր խաղացին այդ արշավանքները մոնղոլներու, սելջուկներու, որոնց մասին մենք խոսեցինք։ Եթե առանց չլային հայկական վերածնունդը փացվեր, Հայաստանի ամբողջ մշակույթը և կյանքը կմնավելի ուրիշ հնոգը։ Այդեր համար այստեղ որոշ մարդիկ կաշխատին խոսել ոչ թե վերածնունդի մասին, այլ խոսել նախավերածնունդի մասին, ինչպես իտալացիները խոսին առաջի վերածնունդի մասին որպես վաղ վերածնունդ, այստեղ կխոսին նախավերածնունդի մասին, կամ կխոսին Հայաստանի մեջ վերածնության հնարավորության կամ ձիլերու գոյության մասին։ Ամենադեպս ամեն մեկը կաշխատի այս գոգոնության վիճակը ցևովը արտահայտել։ Այս էլ այգան վերածնունդի, այգամ այդ շրջանի մշակույթի առաջացման հիմքերու առանձնահատկություններու մասին։ Հիմա մի քիչ հանգստանանք, հետո ամեն մեկ ճյուղի մեջ վերածնունդը մեկ ուրեմն 5 րոպե չեմ ուզել խոսել, հետո ընդհատել, մի քիչ շուտ կսկսենք, հետո տակրադուրիները սկսան 9-րդ տարին մինչև 12-րդ տարը, 11-րդ տարը, Զաքարյանները անոնց շարունակեցին 13-րդ տարը, իսկ Կիլիկյանը թագավորություն տվեց մինչև 1370-ի վերջերը, այսինքն մինչև 14-րդ տարի վերջերը։ Երբ սկսավ Կիլիկյանը? Կիլիկյանը սկսավ 12-րդ տարը։ Ուրեմն նույն շրջանի էր, որ այո, մեկը Գիլիգյան էր, հա, Գիլիգյան, նայեք 14th century, Գիլիգյան, տեսեք, այս միջերկրական ձողն է, Գիլիգյանը այստեղ էր, այսօրվա Անտիոքի կողքը, Անտիոքի իշխանը Գիլիգյայի թաշնագից էր, ուրեմն Դորջիոլը, Ատանան, Սիվաս և այն ասոն բոլոր Գիլիգյայի մեջ էին, իսկ պատմական Հայաստան այստեղ է, հետևաբար այս և այս իրար հետ տարածքային կապ չունի, տերիտորիալ կապ չունի, Օստրիան է, Օստրիան է այսօրվա, մեր հատկանշական գրոնական պաշինը, որ դար կերիսի մեջ, երբ որ ինֆորմեշնին ճանացին փոխել, մարդ չէ էսին, որ մեկ
ինչն է որ չեն հավնել հիմնական շեշտը երկու բանի վրա է գրոնի այսպես է որ գրոնը քրիստոնեությունը բազ համայնքեն դարձավ հաստատություն institutionalized եղավ ամեն մեկ բան որ institutionalized կլա իր ձևը կփոխի այն գուզես թե չես ուզես որտեղ հաստատություն դառնալու ու սկզբունքները գոյություն են որոնք ընկերային կյանքի սկզբունքներն են եւ արդեն իրեն կթելադրեն Եաբար institutionalized լալով որը մեկ համայն որը մեկ կազմակերպություն շատ բաներ դրական դստանա եւ շատ բաներ գտնել նախորդ են գործում Եկեղեցին եւ որ institutionalized եղավ այդ հաստատություն դառնալը գնալով զորացավ եւ ձեր փերավ կազմակերպչական այնպիսի սպեսաց հատկություններ որոնք սկսեցին հագասել իրեն գրոնի սկզբունքներով։ Հետևաբար այդ շարժումը, որ եկավ Ռենեսանսի ժամանակ, առաջին հերթին ուղված է գրոնի այդ institutionalized հաստատող խաղապարի թեմ, որ գրոնը պետք է այն կասկած հաստատությունն է, բայց հաստատությունը այնքան չպետք է ճզմե գրոնիությունը, այնքան այդ հաստատությունը, այդ institution-ը պարզենք վերափոխեն, որ հնարավորին չափ նման լա նախնական քրիստոնեության շրջանը։ Այսօր հետ կապված է ուրիշ հարցն ևս, որովհետև գրոնը սկսել էր այնքան կտրվել կյանքեն, որ ընկերային հարցերով գրեթե չէր զբաղվում։ Եվրոպական գրոնները քոնե իրենց վարդավետության մեջ ընկերային հարցեր են գխուսափեին։ Բայց կուրսնականի մեջ թաժան գերբով ընկերային հարցերը գրուծ էին, որ չէին ընդունիր։ Եվ որ չես ընդունիր բանիմեն քովյությունը և այնի քովյությունինի հնագան ձևով անոր նկատմամբ վերաբերվում կունենար չես կրնել։ Վերածնում թի բաները այս institutionalization ժամանակ, միևնույն ժամանակ բարտատրեցին, որ պահանջեցին, որ գրոնը ընկերային հարցերով զբաղվի։ Մյուսը արդեն գաղված էր փուն ավետարանի ժողովրդականացման եւ ավետարանի մեկնության հետ։ Ինչպես պետք է ավետարանը մեկնել, ավետարանը ժողովրդի համար է, թե ժողովրդի համար չէ։ Եվ այս նորեն կապվեց institutionalized հաստատակազմակերպության հետ, որովհետեւ միջնադարի մեջ եղած էր դիրող քաղաքը այն է, որ սովորական մարդու համար չէ գրված ավետարանը, ավետարանը սովորական մարդը հասկանալ չի կարող։ Որև անիկա այնքան կամ այնքան սիմվոլիկ գրված է, որ այդ սիմվոլիկայի այդ պայմանականությունները հասկանալ ներս թափանցել ժողովուրդը չի գրնար, կամ նա աստվածային հայտնություն է եւ միայն որոշ մարդիկ կարող են այդ հայտնությունը հասկանալ։ Հետևաբար ավետարանը գրված է որոշ ընդդրված խավի համար, որը պետք է գարթա եւ ինքը ժողովրդին հասկացնե ժողովրդի հասկացած ձևով։ Եվ այս քանի այդ ձևով են գալուց գտավ, որ այդ ժամանակվա գրոնի կամ ավետարանի հասկացողությունը ամփոփող եւ գայուն հասկացություն մնե։ Այստեղ էլ ձևեցավ կատեշիզմ հասկացությունը, որ ահա գրոնի աստվածաշնչի մեջ գրված սկզբունքները ասոնք են եւ ասոն ամփոփող են։ Եվ մենք միայն գիտենք այս բոլորը, եւ ասի գա, եթե սորվիս դե գրոնը գսորվիս։ Եվ երբեք չկար այն խաղապարին, որ աստվածաշունչը մենք գնանք անընդհատ նոր ձևով հասկանալ, ավելի խորը հասկանալ, որ մեկ մարդու եւ մեկ ժամանակաշրջանի հասկացությամբ աստվածաշնչի հարստությունը չի սպառվի, դեռաբար այն չի կարելի դնել ամփոփելի գետերու մեջ, եթե դու այդ գետերը կոտ սորվիս, ուրեմն աստվածաշնչը գիտես։ Եվ այստեղ էլ փխավ այն բանը, որ կրոնը ոչ թե քրիստոնեությունը ոչ թե սկզբունքներու կոտ սորվելն է, այլ սկզբունքները հասկանալը եւ կիրառելն է։ Եվ այսպիսի բանը բոլորը փխեցին այդ ավետարանի ըմբռնում են, կամ աստվածաշնչի ամբողջ ըմբռնում են։ Անկասկած այս հարցերու քննարկումները, այսպես բարձ ձևով չեղան, շատ մեծ ելևեջներով եղան, օրինակ համար եղավ այդ
քննադատության մեջ տեսություններ, որտեղ հին և նոր գտագարան իր արմի ամբողջությամբ կտրեցին, գտան, որ իսկական քրիստոնեությունը կամ Աստծո գաղափարները նոր գտագարանի մեջ են, հին գտագարանը պարզապես նախապատմություն մնե և այլն, հետևաբար արժեքը այնտեղ փոքր է, այստեղ մեծ է, այստեղ են ուղղակին ուրիշ խնդիրներ դուրս եկան այս հարցերու մեկնաբանման մեջ, հետո առաջացավ հին ամենացավոտ հարցերեն մեկը հավատքի և գործի փոխհարաբերության հարցը, որոշ մարդիկ գտան, որ կարևոր չէ հավատքը, կարևորը մարդ ինչպես կամրի, ինչպես կգործի այն է, ուզեցան, որ չէ հիմնականը հավատքն է, եթե հավատքը կգործեն, հավատքը ունիս, ամեն մեկը ունիս, ավետարանի մեջ ամեն մեկ իրեն համար փաներ կտավանոր համար, մինչև եկան այն քաղաքարի, որ այս երկուսն էլ պետք է, ամեն մեկ իր տեղ ունի, ուզեմ ասել, որ այս ամբողջ մեծը շատ մեծ փոթորիկով տեղ ունեցավ, այդքան պարզ ձևով հանդես չեկավ, հետո այստեղ շատ մեծ դեր խաղաց քիտության մասին պատկերացումները, և դժվար եղավ այդ ժամանակ քիտական նոր տվյալները մեկ անգամ են կրոնական ձևով հասկանալը, մինչև հիմա էլ այդ շատ դժվար է, գրոնի ամենամեծ աստվածապանության ամենամեծ խնդիրը այսօր քիտական նորությունները կրոնական տեսանկյունը հասկանալն է, որը թույլ չէ, և այդ ժամանակ այդ դժվարությունը նորեն գա, և հնարավոր է, քանի քիտական նորությունները այս կամ այն ձևով հին պատկերացումներով հագասեի այս հարցի մեջ էլ հակին վեճեր դուրս եկավ, այո։ Ինչ է պապականության կամ կաթոլիկության դիրքը այդ ժամանակ։ Բայց կաթոլիկությունը Եվրոպայի այն հաստատությունն էր, որը պետականացել էր առաջի անգամ, որտեղ այն ժամանակ գոյություն էր հռոմեական Սուրբ կայսրությունը, որը պապականության կայսրությունն էր, պաստորեն, պապականությունն էր իշխում, և հետևաբար այդ ինստիտուշնալայզդ հասկացությունը իրականացվեցավ պապականության միջոցով, և որպեսզի այս նոր պետությունները ստեղծվին, նոր քաղաքարները ստեղծվին, կամա թե ակամա հակապապական շարժումի դրվեր, բայց այդիկ այն երկրներում մեջ, որոնք կաթոլիկ էին, իսկ վերածնունդը դե եղան երկրներում մեջ, որոնք կաթոլիկ չէին, հետևաբար այնտեղ էլ ուրիշ ուժերու միջև պայքար տեղ ունեցավ, այն իսլամական աշխարհի մեջ վերածնունդ տեղ ունեցավ, որտեղ կաթոլիկություն չկար, այնտեղ խալիֆատության տեմպեր գրվեին, որտեղ համարգային Ախվան ըլ-Սաֆա կազմակերպությունը, որոնք գրել էին Կտուբ ըլ-Ռումն անոր քիրքը 4 հատոր ենցիկլոպեդիա օֆ նոլեջի ստորաբե, ասոնք այդեն իրենց պայքար ուղված չէր, բանի թեմ, հռոմեական եկեղեցու թեմ պապականության թեմ, այլ ուղված էր իրենց պայքարը խալիֆատության և խալիֆատի ըմբրկման թեմ, այսպիսի համազոր պայքար տեղ ունեցավ ռուսական իսլավոնական իրականության մեջ, որտեղ ոչ այդ կար, ոչ այն կար, այլ կար ուրիշ տեսակի իշխանություն կամ ուժ, որը գխանգարեց, Չինաստանի մեջ բոլորովին ուրիշ է, քանի որ այս մենք գնայինք արդեն վերադնունդը որպես համաշխարհային շարժում, թե որ տեսակի պահպանողական ուժի թեմ է, ասի կդառնա երկրորդական, որտեղ ամեն մեկ տեղ այդ կմարմնավորեն մեկը, օրինակ Եվրոպայի մեջ պապականությունն է, իսլամական աշխարհի մեջ խալիֆատն է, ռուսական իրականության մեջ մետրոպոլիտն է կամ ցարն է, չինական իրականության մեջ իրենց դինաստիաների դայնեստիներու ղեկավարներն են, ամեն մեկ տեղ տարբեր ձևով հանդես եկան, իսկ հայկական իրականության մեջ հետաքրքիրն այն է, որ հայկական իրականության մեջ այս երևույթը բավականին յուրահատուկ եղավ, որովհետև հայկական եկեղեցին քաղաքապարական և քաղաքական առումով այդպես միացույլ դառնալու հնարավորություն չունեցավ, հայկական շրջանները բաժանված էին, և հաճախ կաթողիկոսը ինքը միայն փարոյական ուժ ուներ լույսերու նկատմամբ, որտեղ մեկը գտնվեր այս ինչ իշխանության տակ, պայմաններ ուրիշ էին, մյուս այդ ինչ պայմաններ ուրիշ էին, մյուս այդ, հետևաբար պարտադիր ընդհանուր
սկսվունքներ կամ վարչական միջոցներ, inquisition, այսպես ասած, Հայաստանի մեջ չառաջացավ, որովհետև ամեն մեկը իր պայմաններեն ելնելով մոտեցավ հարցին, հետևաբար առաջացավ մոտեցումներու բազմազանություն։ Հիմա հետաքրքիր է, եթե դուք վերցնեք հայկական ամբողջ պատմության մեջ, կտեսնեք, որ ամեն մեկ շրջանի կրոնական ղեկավար նույն հարցի մեջ բոլորովին տարբեր մոտեցում ունի։ Կաթեշիզմ չստեղծվեցավ, որովհետև պայմանները չէին ներել այդպիսի կաթեշիզմ։ Եվ հետևաբար այդպիսի միացույլ բռնադիրական կամ հնապաշտպան ուժը չկար Հայաստանի մեջ, կային հնապաշտպան մարդիկ, բայց կենտրոնացված ուժ չկար։ Եվ մյուս կողմը նորին հարմարվելը, նորի հետևեն երթալը հայկական կյանքի հրամայականն է, եթե հայերը adaptability, հարմարվողականություն չունենային շատ հարցեր, կճզմվեին պատմության մեջ։ Մենք պատմության մեջ չճզմվեցինք, թիմացանք, որովհետև մենք ունենք բերեցինք հարմարվողականության բարձր աստիճան։ Այն օրգանիզմը, որ տոկուն է, շուտ կհարմարվի։ Այն օրգանիզմը, որ հիվանդոտ է, ուշ կհարմարվի։ Հայերը կարողացան այդ շուտ հարմարվողականության սկզբունքը մշակել և անոր համար էլ իրենք առանց շատ մեծ ցնցումների, գոնե մինչև 15-րդ տարը, գրցան այդ նորը ընդունել և եկեղեցական շատ ղեկավարներ գլխավորեցին նորը։ Այլևս Հայաստանի մեջ այդպիսի երևույթ մենք չենք կարող ասել, բայց չի նշանակում, որ այնտեղ չկան պահպանողականներ, ավելի ազատամիտներ, այդ երկուսի միջև հակամարտություն և այլ այս կոլորի եղել է, բայց ոչ այնպիսի սրությամբ, ինչպես Եվրոպայի մեջ են։ Բավականությունը չի պայքարեցավ դերազնունդի թեմա։ Բավականությունը մնար, ազգային բնություններ չէին ստեղծվել, ազգային լեզուներ չէին ստեղծվել։ Եվար բավականությունը պետք էր թուլանար, վերանար, որ վերածնունդը հաղթեր։ Բայց կուզեմ ասել, որ եթե Եվրոպայի մեջ բավականությունն էր, Եվրոպայի դուրս բավականությունը չկար, այնտեղ ուրիշ ուժեր կային։ Միան բավականության մասին չմտածենք, եթե վերածնունդը համամարդկային երևույթ կհամարի։ Երբ որ նորը լսեք, ասեք Հայաստանի մի մեջ եղած նորն է։ Նորը ես կսեմ ամեն դեղ, այս վերածնունդը ասինք, որ նորի հետ կապված է։ Ասինք նորը Հայաստանի մեջ են։ Նորը Եվրոպայի մեջ, վերածնունդը նորություն մնե, նոր մոտեցում մնե, կյանքի փոփոխության արտահայտություն մնե։ Ասինք թուրսեն չէ եղած։ Թուրսեն եղած քաղաքարը ներսը գրթովի գաջի, եթե ներսը համապատասխան վիճակի մեջ է։ Ենթադրենք, եթե հավգիտը հեղնավորված չլա, ինչքան գուզես տակցուր, չի կնտուր չի կար։ Հավգիտի մեջ սաղմ բիտելլա, չէ, այդ սաղմն ալ հեղնավորված բիտելլա, որ թուրսեն տակություն կան է, այդ հավգիտը վարյակի վերած։ Եթե ներսը չլան է անիկա, ինչ կար գուզես տակցուր, պամը չկար։ Դրավար ներսը միտի ըլլա, անգասկած, առանց հաղորդակցման ուրիշեն ստանալու, ուրիշին դալու աշխարը չի գրնար հարատելը։ Աշխարի օրենքը կա, եթե այդպես ըլլար, ամեն մեկ պետություն, ամեն մեկ ժողովուրդ նույն բանը միտիներ, որ ամեն մեկ երգիր իր Նյութոնը միտունենար, ամեն մեկ երգիր իր Ֆրոյդը միտունենար, ամեն մեկ երգիր իր Էյնշտայնը միտունենար, հնարավոր չէ արիկա, շատ քաղաքագրթության թեմ է արի, եւ այդպիսի բան չլա մարդկային սովորական դրամապանության ընկերային կյանքին թեմ է, ավարաբար մեկը միշտեն կարնե գուդանիշ, բայց եթե ներսը չկա դոր պայմանները խմորում ենք, այդ արմեն դալը տերիչում։ Հետապար առաջ պիտի նայիս, ներսը սաղմը կա, այդ սաղմը տեխնավորված է, հետո կպտածես տակցնելու մասին։ Հանգստանան։ Ես տարայ բավ է, 15 րոպե, հարցերու բանոշ։
Ezner. Hagagan veratanunti anok im galuchnu namagne. Այգա վերաձնութի նախակարապետը առաջին մեծ դեմքը երիքոր նարեկացում։ Այս կնշանակ է, որ այգա վերաձնութը սկսավ առաջին հերտին հարավելապար կրագանության մեջ, աստվածականության։ Եվ բարձր աստվածաֆանություններ փիլիսոփայական մակարդակով էր։ Եվ հետաքրքիր այն է, որ 11-րդ տարին, որ հայ մանրանկարիչներին մեկը Գրիգոր Նարեկացին նկարեց, 4 պատկեր նկարեց, ցույց տալու համար Գրիգոր Նարեկացի 4 երեսները, որս կողմերը, Գրիգոր Նարեկացի սուրբը հավատացյալ, Գրիգոր Նարեկացի փիլիսոփան, Գրիգոր Նարեկացի գրողը և Գրիգոր Նարեկացի աստվածաֆան քարոզիչը։ Այսի բացառիկ երևույթ մներ և մարդում այս 4 կողմերը կմոտենային և անոր պատկերը կնկարեին, աշխարհիկ չկան էր ճնլար գրոնական էր, բայց ինքը սուրբ չէր, թե ժողովուրդը շատ անուններ կապած է Նարեկացի հետ, անոր համարել է սուրբ և անոր մասի շատ հետաքրքիր հրաշքներ ու պատմություններ կան, որ ինչպես եփած աղամին թռչել բուտակ, թռչել բուտակ, և զանազան այսպիսի, եթե հավաքենք առակներ, եթե հավաքենք 120-ը, Գրիգոր Նարեկացին հինը նայինք ամեն մեկ ճյուղի մեջ ինչ տվա, քրագանության մեջ ինչ տվա, քրագանության մեջ ամենակ կարևոր նոր փոխանթագություն մտավ, որը կապված է մարդու զգացմունքներու արտահայտությանը։ Ինքը ավացուցեց, որ մարդը ուշադրության արժանի է, մարդու զգացումները ներքնաշխարհը ուշադրության, և այր ամբողջ քրագանության էությունը մարդու զգացմունքային աշխարհը, իր մարդու ներքնաշխարհի ելևէջները, փոթորիկները, հույզերը, և այս փոթորիկները, հույզերը գվերապերվին ամեն ինչ, առաջինը գվերապերվին մարդու և աստծո փոխհարաբերության, բայց այնտեղ գայև մարդու մյուս հարաբերություն, կենտրոնականը մարդու և աստծո հարաբերություն, այս փոթորիկները կապված են մարդու կատարելակործման, մարդու զարգացման է, մարդու ամբողջ ներաշխարը կարտահայտ է իր կատարելության ցկտելու միտումին մեջ, որովհետև ինքը կհավատա, որ մարդը անընդհատ կարող է կատարելակործել, հավատ ունի թևի մարդու, մարդու կատարյալ ըլլալ, և հատապար այս զգացումներ ամբողջ կուքան մարդու այդ կատարելությունը։ Եվ այս կատարելությունը մարդու միայն մեկ կողմ չունի, կատարելությունը մեկ կողմով չլար, բոլոր կողմերով, կատարյալ է մարդը, երբ կատարյալ է և մարմնապես, և հոգեպես, և իմացապես, կատարյալ է մարդը, եթե նա և կհավատա, և գիտելի կունի։ Ձին ամեն ինչի մեջ պետք է լա կատարելությունը։ Այս զգացմունքային աշխարը դարձրեց քրագանության նյութը։ Մարդը, նրա զգացմունքային աշխարը, նրա այդ ամբողջ
հարություն։ Երկրորդ, այն է, որ գրականությունը առաքելություն ունի։ Գրականության առաքելությունը կյանքը տալն է, մարդուն հուզելն է, բայց հիմնական առաքելությունը մասնակցիլն է մարդու կադարյալ դառնալու։ Perfection of man. Բար գրականությունը աստիճան մնեց, միջոց մնե, որ մարդ ավելի կատարյալ դա։ Իր երոր հիմնակ, երկրոր հիմնական այն։ Բացի այնք է, ինքը մրցուց թեքնիկ գրականակիտական նորություն է, որը չեր գրնալ, եթե չլային անոնք այդ գրականակիտական լիտրերի նորամուծությունները պահանջները հչլայն, իր գրականություն այդքան զորավոր և ուժեղ չեր։ Որոնք էին այդ տեխնիկը, հոնե մի քանիսի մասին խոսեք։ Առաջինը ինքը օգտագործեց փաղացային հնչյուններու շեշտավորման սկսպունք, the accent, the emphasis on consonant, որը արաբական բանաստեղծության մեջ կա։ Եվ ինքը ուսումնասիրել է այդ արաբական բանաստեղծությունը։ Եվ այդ աշխատեց հայերեն փաղացայիններու օրինաչափությամբ իր բանաստեղծություններու երաշտականություն մտալ, ռիթմ մտալ։ Ամենից հրավ որ այդ բմ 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 գտնելով, գան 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 գտնելով, գան բմ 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 գտնելով բանաստեղծության մեջ, շեշ մստեղծեց բանաստեղծության, որը տպավորիչ և գեղեցիկ դարձավ, ռիթմիկամը տվավ բանաստեղծության, որը բանաստեղծությունը տպավորիչ լինելա, տպավորիչը միայն քաղապարով չլա, տպավորիչ դառնալու համար բանաստեղծության պետք է որոշ երաշտականություն ունենա, երաշտականությունն ալ պիտի ստեղծես, երաշտականության ստեղծման մեջ կա շեշտը մտքի վրա, շեշտը վանգերու վերջավորության վրա, բայց անոն քիչ էին, պետք էր ստեղծել նաև շեշտը փաղացայիններու վրա։ Եվ այս փաղացայիններու շեշտավորման ստեղծեց շատ տպավորիչ, ռիթմիկ, երաշտական համասերտությունը, որ կհուզե մինչև այսօր։ Եվ այսօր հետ միասին օգտագործեց շատ հարուստ փարապաշար։ Այնպիսի փարապաշար, որ մեկ իմաստ արտահայտելու համար 20-30 փարգ օգտագործե, այնպես ռիթմը կստեղծե այդ փարերու, որ քեզ կտպավորի արդեն, որովհետև փարերու ծովմը ստեղծել է ռիթմիկայի մեջ այդ փարերու հարստությունը քեզ կհիացնի։ Այս իր բանաստեղծական տեխնիկի սկզբունքները հիմնական։ Այսօր կողքին նարեկացին ունի շատ պատկերավոր լեզու, պատկերներով կխոսի, ամեն ինչ սովորական ձևով եթե հեսեր բանաստեղծականություն այնքան ուժեղ չեր լինի, պատկերներ գտես, տոնակյավա, կրնար ասեր, քո մեղքերը շատ են, չէ, ինչ կսե, եթե գսե, մեկ նժարի վրա դնես Արարատ լերը, իսկ մյուս վժարի վրա դնես իմ մեղքերը, իմ մեղքերի գողումը շատ ավելի ծանր կլա։ Սեք ինչ կսի պատկերը։ Ես ինչ միջի պատկեր է, դու եթե ես ասեի, որ մարդը շատ մեղք ունի, մարդը սա է, այդպես չեր տպավոր է, անգած պատկեր ես պատկերացրու, ասանք, հետա բրակյան պիտի նկարակր է մեղքի հետևանքները, վնասները, և մեղքը գնմարդ հեցն է կենսրի, են ժամնակ կենսրի կարվարել է, և գսի այնպես ինչպես, այդպես ինպես կենսերը մարդու մեջ մտնելուն հետո կամած կամած կուտեգը կայքայե և այդը այդպես էլ մեղքը կոմետ մտնելեն հետո կեզ այդպես կուտեգը կամած կամած կայքայե մաս ար մաս, մաս ար մաս, ապես կտապավոր է կեզի,
Süt kudavari inşallah biyoloji gidi. Gesabatun gidi. Süt kudavari inki medisin gidi. Kuşkutun gidi. Hayat polon ayın bes patkira var okta gortere. Or gamati agamay ket bir sarsapetsi mi? Ve mehkiye kanseri kok kok gidi. Ve met nagara kutunum. Amen inç ay bisi patkir nerove. Yev ches karol çehraburve. Ամբողջ իր բանաստեղծությունը պատկեր է։ Օրինակ համար Մայրամ Աստվածածին գուզեն նկարագրել։ Գիտեք ինչպիսին է։ Կսե կարծեք, կսե արևոտյան արևածակ է և երկու մեծ արևներ գծակ է։ Մայրամ Աստվածածինի աչքերն է։ Կամա թե ակամա կտպավորեք է։ Պատկերացրեք, աչքերին փակեք և արևածակ, այն ծովի ափին պատկերացրեք, հանգած, մեկ արևի փոխարեն երկուսը գծակին, և մարդը կնմանվի իր դիմակիցով, իր փորավորությամբ, իր հոգեբանությամբ, այդ նոր ծագող գեղեցիկ արևոտին, և ահա այդ գեղեցկության մեջ աչքերը ինչպես է։ Դե ինչպեսի ուժեղ պատկեր է։ Նույնը, երբ որ Քայլված է կնկարակրե, այսպեսի պատկերներ կողքը։ Դրա համար իր ամբողջ բանաստեղծությունը, ամբողջ իր արվեստ այսպեսի պատկերներ է։ Այս իր տեխնիկ առանձնահատկությունը։ Դրա համար այս բանաստեղծությունը իր գրածը ունի իր փոխանցական մեջ նորություն և տեխնիկ նորություն։ Այս երկուսը այս երկուսին նպաստել է այն, որ նարեկացին շատ լայն կերպով օգտագործել է ժողովրդական մտածողությունը։ Ինքը ժողովրդին մոտ կանգնած մարդ եղել է և ժողովրդական կյանքը, պատկերացումները, մտածողությունը լավ գիտեր։ Եվ այս առումով շատ ընդհանրություններ կարող ես տեսնել Սասունցի Թավիթի ժողովրդական մտածողության և նարեկացի ժողովրդական մտածողության, թե և ասպարեզները բոլորովին դանգներ են։ Այս ընդհանուր գծերով նարեկացի բանաստեղծական նորության։ Ես մյուս հարցերը չեմ ուզել հարցացել։ Նարեկացի աստվածաբանությունը շատ հետաքրքիր է։ Այնքան հետաքրքիր և ինքնատիպ է, որ շատերը կարծեցին, որ նարեկացին հերետիկոս է, բայց այդպես չէ։ Նարեկացի ամբողջ աստվածաբանությունը կհիմնվի մի քանի հիմնական և բարձ սկզբունքների մեջ։ Առաջինը այն է, որ աստված սեր է, սեր է աստված, և ամեն ինչ պիտի չափել, ընկալել, իմաստավորել այս կամ։ Այն ինչ սերել դուրս է, ինքը չեր ընդունել։ Կամ կաշխատեր ադոր մեջ տեսնել սիրո արտահայտություն։ Աշխար ամբողջ սեր է։ Մարդ պիտի հասկանան սիրո մեջ, որտեղ աստված սեր է։ Այս մեկ իրը սկզբում է։ Երկրորդ, ավետարանի մեջ, որպես Աստծո խոսք, երբեք հակասություն չկա։ Հակասությունը մեր ավետարանը ճիշտ չհասկանալու մեջ է, այս ոչ թե ավետարանի մեջ է։ Հետևաբար Աստված եթե դեղմը փամը սեր է, արի այդպես պիտել լա, ադոր թեմ հակասություն չկա, հետաքրքիր է մի դեպքի մեջ շատ հետաքրքիր միտք կար դա այդ նույնիսկ։ Գսե, որ դուն քանի որ ասեր խոստացար, որ մարդուն պիտի ազատ կամք տաս և մարդուն պիտի փրկես, հետևաբար չէր կարող պատահել, որ դու այնպես անեիր, որ մարդու համար դժողքի ճամփան ավելի մեծ բանայիր։ Այդ դիտքը այս է, որ աստված խոսք է դվել, որ մարդ պիտի փրկվի, հնարավոր չէ,
որ այնպես է լար, որ աստված մարդուն դժոխք տանի։ Աստված մարդուն պիտի փրկե։ Միայն մենք չենք կրնա կարող է չհասկանանք այդ փրկելու ձևը, եղանակը, չգնանք եւ այլ, բայց իր բոլոր գրածները այդ ուղղությամբ կան։ Անորեման իր հիմնականը սկսպունքը աստվածաբանական այս է, որ քնքության ճանապարհը բոլոր կողմերը տրված է։ Չկա կետը, որ մեր փրկության հնարավորությունը փակե։ Մենք պետք է փրկվենք, ինչու՞, որովհետև Աստված մեզի համար եկավ, Աստված մեզի համար եկավ, Աստված մեզի համար մերավ, հետևաբար եթե Աստված մեզ համար մերեր է, Աստված մեր համար մտածեր է, փրկության հարցի շուրջ կասկածը լալ չի գնա։ Աստված մեզ ստեղծել է իր պատկերով, ինչպես կարող է իր պատկերով Աստված ստեղծել մեզ մահանալու համար, հետևաբար մեր անմահությունը ապահովված է, եթե մենք ուզենք։ Աստված օրինակի համար ասել է, որ քո թշնամին, եթե մեկ երեսը ձարկ և մյուս երեսը թուտուր, կամ չարին փարիով պատասխանեք, ինչպես կարող է, որ Աստված քո չար անհնազանդությանը չարով պատասխանեք, դու պիտի գտնես մոտեցումը այդ, դրա Աստված քեզ պատրաստ է միշտ արի քնելու։ Հետևաբար գետերով այսպես կվերցնե ապացուցելու համար, որ դու երկ չունիս փրկվելու, միայն քեզ մեկ աղված է ուզենալը, բոլոր չափանիշներով դու փրկվելու արդեն երաշխիքի առաջ ես։ Շատ հետաքրքիր աստվածաբանություն է։ Հա՞, հա, դու արդեն արդարացում չունիս, ամեն ինչ արված է, և կապացուցե, որ ամեն ինչ արված է, որը այսպիսի աստվածաբանություն է, փրկության աստվածաբանություն։ Բայց մյուս կողմեն միջնատարի մեջ կա մոտեցումը, երբ մարդու մեղավորվածությունը կհասցնեին լավկանության, ինքնախարազանման, ախ վախ ես շատ վատ էր, կսկսեն իրենց ծատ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  այլ քո սխալը տեսնելը, եթե քո ինքնախարազանումը գնաբաստե քո սխալին տեսնելուն, քո ինքնախարազանումը գնաբաստե քո սխալը վերացնելուն, լավ է, եւ որ անիկա լալկանության կվերացվի, աղբախի կվերացվի, ադի աստծո ուզածը չէ։ Եվ հետեւաբար աղբախը, ինքնախարազանումը չէ, որ քեզի պիտի փրկի, անի չէ, որ քեզ պիտի փրկի, այդ ինչ է պիտի փրկի, այ երկու ճանապարհ կմսենք, կսենք, կամ դու քո ներքնաշխարհը այնպես պիտի մաքրես, որ աստծո համար տեղ շինես, և աստված կա նստի, քո գործը քո ներքին աշխարհը մաքրելն է, կամ էլ դու քո գործերով այս աշխարհի կյանքին այնքան պիտի բարձրանաս, որ աստծուն պիտի Աստծո հետ հաղորդակցվես, Աստծո հետ քո էությամբ միանաս։ Այնպես ինչպես այս պատկերը օգտվի, այնպես ինչպես Աստված, այս է իմ մարմինը, այս է իմ արյունը, և այդ հաղորդակցման միջոցով, հաղորդության միջոցով դու կարող ես ինձ հասնել, միանալ ինձ հետ, այդպես էլ այդ հաղորդակցությունը միայն այդ պահը կամ քինին ու հացը չէ, հաղորդակցություն Աստծո հետ քո անընդհատ աղոթքն է, անընդհատ գործն է, անընդհատ հավատն է, որով դու կամաց, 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 պիտի վեր բարձրանաս։ Այս պատճառով իր աստվածաբանության վերջնական նպատակը մարդու և Աստուծո միացումն է, որը անչատվել էր աթամական մեղքով։
Եսե դուն մեղ գործեցիր եւ ասպարտկությունը բաժանվեց հիմա դուն միշտ քեզ հարց կուտաս ես կգնամ այդ տարածությունը հաղթահարել եւ նորեն միանալ ավոր նորեն միանալու համար այս երկու ճամփանքը այս է իր աստվածապանության էությունը մարդու աստվածացումը ինքը այսպես կհասկա ոչ թե մարդ աստված կդառնա այլ մարդ աստծո հետ կմիացնա հաղորդականությունը հաղորդակցականությունը կհասնի բարձրագույն աստիճան ուրեմն կատարելագործումը ինչպես էսի անոր վեշտական նպատակ այս իր աստվածապանությունն է շատ հետաքրքիր աստվածապանություն աստվածապանությունը որի փիլիսոփայական հիմքը այս է եւ մարդ եւ աստված մենք չենք կարող մարդասերը լալ եթե աստվածասեր չենք Եվ չեն կարող աստվածասերը լալ, եթե մարդասեր չեն։ Սուբկրայնը։ Ապա այստեղ այս երկուսի միասնությունն է։ Մարդ եւ աստված։ Աստված մարդասեր, մարդ աստվածասեր։ Եթե մարդ աստվածասեր չէ, մարդ մարդասերը լալ չի։ Այստեղ են գուկա իր սիրո պատկերացումը ամբողջ, ինչ է սերը։ Եվ գնդունի երկու տեսակ սեր, ամուսնական սերը, որ նորեն սուրբ է իրեն համար։ Եվ գսե աստված, որ Ադամին և Եվային բաժեց, ոչ որովհետև ինքը թեմ էր աստվածը մարդկային սիրո ընտանեկան սիրո, այլ որովհետև ինքը արգելեց և մարդը օրենքը խախտեց։ Կարևորը լավը ընդունվածը ոտվածը չէ, օրենքի խախտումն է, օրենքի ենթարկվածությունն է։ Հետևաբար ընտանիքը բղձություն չէ, անալ աստվածային սերբություն է, որտեղ մարդու համար է, բայց եվ որ աստված սա, որ այդ չպիտի ենեք, դուն ըրիր օրենքը խախտեցիր, կարող է վաղը ասել, որ այդ պիտի ենես, հետևաբար այնտեղ օրենքի խախտում չէր լինի։ Կաղապարը այս է իր մոտ, որ սերը բոլոր տեսակի իսկական սերն է, մարդկային սերն է, աստվածային սերն է, իրար լրացնող են, մեկը մյուսեն ավելի բարձր է, ընտանեկան սերը հիմք է աստվածային սերի, աստվածային սերը մաքուր կդարձնե ընտանեկան սերը, եւ որ ինքը երկոցը կմեկնե, այս կաղապարները շատ հոյակապ կերպով կվերլուծեն։ Այս է Նարեկացի իր շատ կարճ համարոտակի բանաստեղծական, աստվածաբանական եւ մի քիչ փիլիսոփայական արումը։ Քանի սկսեցին քրագանության են, անցնենք այդ ժամանակաշրջան քրագանության։ Վերածննդեն առաջ մեր քրագանությունը երկու մասի կպաշտվի, ժողովրդական բանահյուսություն, ոչ քրավորը, և քրավոր եկեղեցական հոգևոր բանաստեղծությունը, որը առավելաբար գարտահայտվեր շարագաններու, ողորմյաներու, պարապանական երկերու ձևով։ Պարապանական երկերում մեջ հիմնականը պարապանությունն էր առ Աստված, առ Քրիստոս, առ Աստվածամայր, և հետո որոշ պարապանական երկեր սկսեցին հորինվել Աստծո հավատացյալներու, մանավանդ մարտիրոսներու, մարտիրոսացած հավատացյալներու, այդը սկսավ առաջին հերթիների Սեմյան Գույսերը, հետո շարունակեց նաև ուրիշ հայ հավատացյալներով, որոնք հանուն հավատքի զոհաբերվեցին, գրվեցան, մահացան։ Մինչև վերածնունդը քրագանությունը այս է։ Վերածնունդը, ինչպես տեսանք, քրագանության մեջ փեկում մրցուց այդ ուղղությամբ Նարեկացին և տեսանք ինչը։ Նարեկացին հետո զարգացան, արդեն առաջացան քրական, բանաստեղծական
նոր գրավոր ցեր է, նոր ջուղեր բանաստեղծության մեջ առաջացավ։ Առաջացավ բանաստեղծության մեջ ենթադրենք հայրենները։ Հայրենները ժողովրդական բանաստեղծությունը քրականի վերածելու ցեր մներ, որտեղ գիրարվեց շատ հետաքրքիր ժողովրդական մտածողություն և կյանքի վերաբերվող հոգևոր բանաստեղծություններ էին, խրատական բանաստեղծություններ էին, այնպես ինչպես մենք կտեսնենք Արագած գրքի մեջ շատ ժողովրդական իմաստություն կա, մի մասը ասացվածներու, թարծվածներու ձևով արտահայտված, մեկ մասը բանաստեղծության ձևով արտահայտված, որովհետև Արագած գրքի մեջ մոտավորապես 14-17 կարծեմ բանաստեղծություն կա ժողովրդական մտածողության վրա, միշտերը ասացվածները, թարծվածները, proverb-ները։ Անոնց նմանությամբ սկսեցին ստեղ հայրենները, անոնց նմանությամբ ստեղծված բաները, բայց հայկական ձևով, հայկական ոճով, հայկական ժողովրդական ստեղծությամբ և ոչ թե նման ընդօրինակելով Արագած գիրքը, չէ, որովհետև Արագած գիրքը, ինչպես գիտեք, այդ ժամանակաշրջանի ռեալական իմաստուն մարդկերու խոսքերն են, հին գտագարան է մի քանի մասի կպաշտվի, մեկը Մովսեսյան գիրքերն են, մյուսը մարգարեություններն են, մի գիրք էլ կա, որ իմաստուններու գիրքեր կոչվի, Սողոմոն իմաստունի գիրքը և Արագած գիրքը այնտեղ է, և դեպի դա իմաստուններու արտահայտություններն են, այդ ժամանակ էլ հայրենները այդ ժողովրդական իմաստության արտահայտություններն են։ Բանաստեղծության մեջ գարաչանա ընկերային քննադատության բանաստեղծություն, որ այսօր ամենալավ ներկայացուցիչը ֆրիգն է, որը կփոխե ստեղծված կյանքի թեմ, դաժանություններու թեմ, անարդարություններու թեմ, և Աստծո հետը որ կխոսի, կներկայացնե մարդու դժվար կյանքը Աստծուն, կվիճի Աստծու հետ, երբեմն թեմ, երբեմն գող, հետո կհաշտվի Աստծո հետ և թե Աստծո ճանապարհով, բայց այստեղ Աստծո հետ դիալոգ է, երկխոսություն է, երկխոսության մեջ, ինչպես հայր և որդի կխոսին, միշտ չէ, որ ամեն ինչ այոյով գերթա, երբեմն այո ոչով գերթա, երբեմն մեկը մյուսին լրացնելով գերթա, բայց վերջը որդի կուկա իր հոր գոմը, Աֆրիկի մոտ այս ձևի է, եթե դուք կհիշեք, այս նույն մոտավորապես բանը Պետրոս Տուրյանի մոտ կա, Դրդունչկի մեջ, ո՜ մնաս Փարոով Աստված ու արև, որ կբլբլակի փոք հույս երև, ես մեր երթամ հավելուն երկնից, ասրեն ինչ եմ, որ եթե ոչ ամպից, այվ գսե Աստված բլլվիմ գողքի, չէ, հետո վերջում գսե վայ մեղա Աստված, ես ինչեր ասաց։ Այս դիալոգն է, որը իր ցավ այնքան մեծ է, որ կգործընցնե ինք իր գլուխը, իսկ քանի բանաստեղծը ինք իր հետ անկեղծ է, չի գնար իր ներքին պայքարը ծածկել և քեզի սուտ խոսի, քեզի չես է, որ գիտես, ես հավատացի շատ պարզ ձևով, այդ իր սերն է բանաստեղծ, անկեղծ բանաստեղծ չէր էլ լա, բոլշևիկ բանաստեղծ էլ լա, խապով, անկեղծ բանաստեղծը լալու համար բոլորն ու ներքին պայքարը պիտի ասես, և ցույց տալու այդ պայքարեն հետո դու կհասնես Աստծուն, և այդ ժամանակ մարդիկ քեզի կհավատան, եթե դու նսեի, որ ես չոջու խային էի, ամեն ինչ հասկացա, մի անգամ են հավատացյալ դարձա, բանի դեղ հետո դու ցույց տալու, դու կյանքի մեջ ինչ ելևեջ ունեցել ես, հետո հանգած հասկացել ես, այսինչ օգնեն, այսինչ բանողները, այսինչ տեղն ես եկեք, ասեն այս, դուսածը ճիշտ, այս ձևով է այդ փողոքը, այդ պայքարը, երերում պայքարը, դժվար կյանք, բանաստեղծությունների միշտ տեսակ այս է, այնտեղ կա բանաստեղծություններ, որոնք զուտ սիրային բանաստեղծություններ, եթե այդ սիրային բանաստեղծությունները, եթե գրաբար գրված չլային, այսօր գրվածը լային, կստորագրեր ամեն մեկ բանաստեղծ։ Թարգմանված չեն ասոք։ Մի մասը թարգմանված է, եթե գուզեք, ես հաջորդ անգամ մի քիչ բերեմ կարգմանված։ Այո, այո։ Այսի բանաստեղծություններ են, որոնք շատ, որև անկեղծ բանաստեղծությունը, անկեղծ բանաստեղծությունը, գրված իսկական բանաստեղծություն է, միշտ նոր է, այնպես ինչպես Շեքսպիրը միշտ նոր է,
գրվածը 17-րդ տարին, բայց գրվածը անգերց մարդու, լավ բարբեդի գողմ է, չես կարծեր, որ անիկակ ես մեն 300 տարի առաջ գրված է։ Եվ որ գնայի շուշը հազարատ յագոգը դեսնես, Օտելլոգը դեսնես, չէ։ Համլետի լինել թե չլինելը այս 300 տարի ամեն մարդ ինքը իրեն համար կգտնե։ Այսպես էլ անում սերն է, այնպիսի սեր է, կաթողիկոսի գրած բանաստեղծություն է, ամբողջ սիրո մասին է։ Բայց այնպես գեղեցիկ գրած, անկեղ ազնիվ սիրո մասին, նա ռեգացու արտահայտություն է նույն բանը, սերն մարդու նկատմամբ, ընտանեկան սերը, աստվածային սերը, մի ամբողջական սիրո մասերը գրած։ Իր ժամանակին մեջ ինք հարկված մեկ է հենց։ Հո։ Նարեկացու։ Այո։ Որպես սուրբ պաշտեր են իրեն։ Ահա միշտ բանաստեղծությունը այսպիսի սիրո բանաստեղծություն։ Կոստանդին Երզենկացին օրինակ ժամանակի բանաստեղծությունը դիտե սիրո մասին, որ գզարում։ Բանաստեղծության միշտ մասը, որ նոր է, սա հայրենասիրական բանաստեղծություն։ Առաջ հայրենասիրական բանաստեղծությունը որպես առանձին տարկ էր։ Մեր հայրենասիրական քրականությունը վերածնունդեն առաջ պատմության գիրքերու մեջ էր, որը որպես քրական հատված մտել էր։ Մոսես Խորենացի պատմության մեջ շատ քրական մեջեր գտնես, բայց քրականություն չէ, պատմությունն է քրականության ձևով գրված։ Հիմա արդեն այս վերածննդի շարժարին մեջ դու կհանդիպես ազգային բանաստեղծություն։ Օրինակ համար բանաստեղծություն ամբողջ նվիրված այսինչ իշխանական տան գործունեության։ Բանաստեղծություն նվիրված այսինչ իշխանին, այսինչ քաղաքին, այս վարդանանցի մասին հատկապես շատ բանաստեղծություն։ Եվ իմիջանոց վարդանը այսօրվա իմաստով վարդան դարձավ վերածնունդի ժամանակ։ Մինչև այդ վարդանը այդ մեծ հերոսը, մեծ կերպարը չէր, ինչ որ մենք գիտենք։ 11-րդ տարերը, որ Վարդանը դարձավ եկեղեցու և ազգի պաշտպան Վարդանը, հերոսը, կարմիր Վարդանը և այլն։ Անգե առաջ Վարդանը լավ մարդ էր, հավատացյալ մարդ էր, ազգին մարդ էր, բայց այդպիսի ազգային հերոս չէր։ Այս ոգին մտավ նաև այդ ժամանակվա քրականության մեջ և ստեղծվեց այդ քրականություն։ Որտեղ ասեցին քաղաքներ առաջացավ։ Քաղաքներ երբոր առաջացավ, քաղաքային կյանք առաջացավ, քաղաքային ֆոլկլոր առաջացավ, քաղաքային քաղաքական։ Ամբողջ Միրզան այդ ժամանակվա քաղաքային երաժշտության և քաղաքային քրականության արտահայտություն իր ոճով, իր արտահայտչական ձևերով քաղաքային կյանքը չէ, քաղաքային կյանքն է, որ կարտահայտ։ Եվ այսպես քաղաքային կյանքի արտահայտություն են շատ քաղաքները, որ գոշը ունի, քաղաքները, proverbs, որ գոշը կրել է և ուրիշներ կրել են քաղաքային կյանքին կվերատեր։ Այսպեսով կառաջանա նաև քաղաքային կրակը։ Այս շրջանին, վերածնունդի շրջանին, հատկապես վերջին ժամանակներում, 13-14 տարեկան, կավարտվի հայկական էպոսի Սասունցի Դավիթի ստեղծագործը։ Սասունցի Դավիթ պոեմը իր հովանտագությամբ կսկսի ձևավորվել ուրարտական ժամանակներին 2000 Քրիստոսի առաջ, և իր ձևակերպումը կվերջանա 14-րդ դարին մեր թվարկության, այսինքն մոտավորապես 3500 տարվա ընթացքին է, որ Սասունցի Դավիթ ծիծազնավերը կմշակվի։ Անոր մեջ շատ տարեր կան հետանոսական շրջանին, տարեր կան ուրարտական շրջանին, տարեր կան Արտաշեսյան թագավորությունին, Արշակունի թագավորությունին, բայց քանի վերջին շրջանը կհամընկնի արաբներու հետ պայքարի, Մսրամելիքի հետ, մելիքներու գիլիգյան թագավորության մեջ, մսրեցներուն դեմ գրթեն է պայքարը, հետև ապար այդ վերջին թեպքերը ավելի տպավորիչ են, բայց ադոք շաբիգը գտարնան, մեջը գմտնեն 1001 թեպքեր, առավար Սասունցի Դավիթ էպոսը շերտեր ունի,
լեր, ստրատա, ստրատա, շերտ, շերտ, ամենահին շերտեն, ամենանոր շերտը կա, բայց մարդու ժողովրդի մտածողության մեջ ամեն ինչը խառնված է, այնպես ինչպես առաջ բուրգուրը գտնես, ամենավերջը աղը գտնես, բայց խառնես նետապուրը գլա, իմի շերտ, շերտ այդ բոլորը կան մեջը, պետք է գտնել այդ շերտերը, եթե չգտնես, ծածկի Դավիթը իսկապես հասկանալ դժվար է. Անոր համար, եթե այս բոլորը նկատի չունեն, ասած Դավիթը հեքիաթի նման բան մնա, բայց եթե որ բոլորը հասկանաս, կտեսնես, որ մշակույթի բանալի է, այնքան հարուստ է, ես մինչև ծածկի Դավիթի ուսումնասիրությունը սկսել եմ, 12 տարի աշխատեցա, եւ դեռ հիմա գվախնամ որ քրելու, բայց պիտի քրեմ շուտով ծածկի Դավիթի մասին, որովհետեւ այնքան հարուստ է, այնքան շատ բան կա, անգամ բարձ բան է գրված, երբեմն եթե շատ բան չիմանաս, այդ բարձը չես տեսնել, թե ինչ է, հեքիաթ կտ այս ոգին, վերածնունդի ոգին կնքրել իր վրա ընկավ ծածկի Դավիթի գերբման բան մանրամասնացին, առաջի անգամ հիմա կա, առաջի անգամ ծածկի Դավիթի մասին մեզ հայտնեցին իսպանական եւ եվրոպական ճանապարհորդները, որոնք եկել էին Հայաստան եւ ժողովրդի հետ հանդիպելու ժամանակ կպատմեն, որ այնտեղ Դավիթի մասին երկեր կերկեն, Դավիթի պատմությունը կպատմեն եւ այլն, հետո մեզ այդ մասին տեղեկություն հասել է քյուրտական աղբյուրները, 14-15-րդ տարերուն, եւ որ քյուրդերը կտեղափոխեն այսօրվա Քյուրդիստանը, որտեղ առաջ այնտեղ քյուրդեր չկային, լուսային Իրաքի եւ այլ կողմերը նախկին հին Քյուրդիստան են, անոնց կտեղափոխեն այնտեղ, եւ այն ժամանակվա է, որ այնտեղ կսկսին քյուրդերը ապրել, եւ որ գաբրին կշփվին հայ ժողովրդի հետ եւ կտեսնեն այս Դավիթի մասը, Դավիթի պատմությունը իրենց էլ խոշինգու կա, եւ կստեղծեն Դավիթի քյուրդական տեսատարբերակը, եւ առաջին մասի, առաջին անգամ այդ մասին մենք կիմանանք 16-17-րդ, բայց ամբողջական էպոսը կհայտնաբերվի 19-րդ դարի 70-ական թվականներում, 1980 թվականներում, մինչև այդ ծածկի Դավիթի էպոսը ժողովրդին իր ամբողջականության մեջ հայտնի չէր. Վերածննդի ուրեմն առավելություններեն մեկն է, որ այդ ժողովրդական էպոսը մշակվեց ավարտել, այս միայն հայկական երևույթ չէ, ֆրանսական էպոսն էլ, ֆրանսական ռենեսանսի ժամանակ եղավ, գերմանականն էլ, անգլիականն էլ, դրաաբար ռենեսանսը ժողովրդական ստեղծագործության ճանապարհ դրող, ազգային էպոսների ավարտմանը նպաստող շրջան։ Ես ծածկի Դավիթի նկատմամբ իրական թեպքը երբ որ պատահեցա, ասեի, մինչև որ ժողովրդական այդ ժամանակի միջոցին նույնիսկ մարդիկ չէին լսած, ուրեմն կամ իրենք չէ, ծածկի Դավիթի մեջ եղած երգերը, օրինակ Յամը Վերմիշյանը իր հայկական միացային երաժշտության պատմության մեջ հատվածներ գրել, որով ժողովուրդը ծածկի Դավիթը որպես միստերիա է հիմա գբացադրել մաս կերքային հեթանոսական շրջանին, մեր թվարկերեն առաջ, բայց այդիկա հատվածներ են, որտեղ հին ժամանակ գոյություն մեր Հունաստանի մեջ հանդիսություն որպես պաշտամունքի ձև կամ օլիմպիական հերոսին տանելու ժամանակ հերակատարություններ գնեին երկեին, եւ այդ բոլորը միստերիայի ձևով, ցանկատարության ձևով կարտային վեր եւ երկեր կհորինեին, բանաստեղծություններ կհորինեին, բարեր կհորինեին, շարժումներ, այդ բոլորը հետագայի մեկը դարձավ օպերայի հիմ, մյուսը դարձավ ժողովրդական բարի հիմ, մյուսը դարձավ երաժշտության հիմ, այդպիսի միստերիաներ կային նաեւ Հայաստանի մեջ, ծածկի Դավիթը որպես հերոս միստերիայի ձևով կներկայացվեր, եւ միստերիան մեկ հատվածը երգ էր, մյուս հատվածը բար էր, երբեմն բար ու երգը միասին էր, այս մնացածները որոշ բան հայտնաբերել էր Վերմիշևը, եւ գրեց, եւ գերեվա այնտեղ, այդ երաժշտության որոշ տարրեր օգտագործեց Էդգար Հովհաննիսյանը իր Անտոնի բանաստեղծության մեջ եւ Խանդուտ պալետի մեջ օգտագործեցին հին հետանոսական տարրերը, որովհետեւ քրական պատմությունը չի գա միան, ասենք այդ քրականը գրի առնվեցավ 19-րդ դարի, ժողովուրդը կպատմեր իրար, որքան, ասենք
հաստատ իր ճշմարիտ Ադիկա պատմություն չես իրենից, it's not a history. It's a literary work. It's a folklore, հեքիաչը, it's a folkloric literary work. Ժողովուրդը իր տերանացից է, որ կպատմ է, ethics է. Եվ ժողովուրդը, որ կպատմ է, հետաքիր է, համը կլսե, եվ որ ինքը կպատմ է, նույն ձևով չի պատմ է, համը կպոխ է, եվ ժամանակի ընթացքում միշկ ավելի լավ ձևը կգտնի. Առաջ այս փարը գարդայդ են, ու միս ավելի լավ փար մգը գտնեն, միս ավելի լավ պատկեր մգը գտնեն, անորամար էպոսը ժողովրդի մեջ կտաշվի, եվ կամաց կամաց կպյուրեղանա, կրիստալայջ դելու, անորամար թժվար է գրագսել, անդեղ մեկ ժամանակաշրջան տեսնեն։ Շարաքեսիտ է ասպազամայրի հարապանություն։ Այո։ Ադիկա սուրկ կրային չէ, ասպազամայրը չեն կնարգոր չէ, Հիսուսի մայրը, անիկա բարդ պարսուզով որ ես, բարդ պարսում։ Ուրեմն անոր որ ես մայրամը պարեխոս կամ հարապանություն, ուր ես մուտքնդած է Սկսնանգան շրջանին քրիստոնեության մեջ, և որ քրիստոնեական եկեղեցին հիմնվեց երկրորդ տարին Անտիոքի մեջ, ինչ և այդ իսակադարությունները գրլային սինագոգներու մեջ կամ արը ձեզ կախնի դեղերու մեջ, երկրորդ տարի վերջերին քրիստոնեական եկեղեցին հիմնվեց, և այնտեղ չկար մայրամ աստվածածնի պաշտամունք, Մայրամա աստվածածնի պաշտամունքը ինչպես մենք կտեսնենք պատմության մեջ, առավելապարը սկսավ 5-րդ տարին։ 5-րդ տարին ներս մտավ։ Սուսեն ներս մտավ։ Չէ, Ադի մտավ համաշխարհային եկեղեցի մեջ առաջացավ, ամեն մեկը տարբեր ճարչեվով ընդունեց։ Եվ առաջացավ սրբացման քաղաքականությունը, սրբացման մոտեցումը։ Այստեղ մի քանի քաղաքարներ իրար խառնեց։ Առաջին գլխավոր քաղաքարը այն էր, որ երբեմն բացահայտ եղավ, երբեմն ոչ բացահայտ, այն էր, որ Եվան Ադամին խաբեց, և Եվայով մարդկությունը մեղք կոտեց։ Ահա Մարիամ եկավ, որպեսզի կնոջ այդ մեղքը համաշխարհային ձևով մաքրելու։ Եվայի մեղքը Մարիամի սրբությամբ կվերանա։ Այս քաղաքը երբեմն բացահայտ կարդայդլի աստվածաբանության մեջ, երբեմն կախտի երբով գերտա այս քաղաքը։ Հետավար այս կար, որը մեծ տեր խաղաց այս գործ մեջ։ Երկրորդ մեծ տերը խաղաց այն, որ որոշ ժողովուրդներ ունեին գին աստվածուհիներ։ Հրյաները գին իգական աստվածուհիներ չունեին, այն ժողովուրդները էին, որ չունեին։ Ընդհանրապես սեմական ժողովուրդներու մեջ շատ քիչ էր, որ գին աստվածուհիր լավ, դիցուհիր լավ։ Հայերը հին դիցուհի ունեին, հունները հին դիցուհի ունեին, հռոմեացիները հին դիցուհիներ ունեին։ Հետևաբար անոնց բոլոր գրոնի մեջ աստված գին մկար։ Հիմա այս աշխարհը, որի մեջ քրիստոնեությունը տարածվեցավ, հունահռոմեական աշխարհն էր սկսնական շրջանին։ Եվ այս հռոմեական աշխարհը, որ ուներ դիցուհու պաշտամունքը, և շատ ուժեղ կերպով, իր դրամաբանությունը թրավ նաև քրիստոնեության վրա, և այնտեղ սկսեցին առաջանալ գին աստվածներ և գին սուրբեր։ Այս երևույթն էր իր ազդեցություն ունեցավ։ Երրորդ հարցը այն է, որ երբ որ արդեն երրորդ տարի, չորրորդ տարի մեջ սկսավ առաջանալ վանական կյանքը, վանականությունը նոր առաջացավ որպես քրիստոնեության, պաշտոնական քրիստոնեության հակադրվող խոսքը, որպես իբր նոր քրիստոնեությունը երրորդ տարի մեջ, և շեղված է հին քրիստոնեությունը, և այնպես ինչպես Հովհաննես Մկրտիչ անապատական կյանք կվարեր, այնպես ինչպես շատ քրիստոնյաներ կմեկուսանային կյանքեր, հետևաբար առաջացավ անապատական շարժումը,
Եգիպտոսի մեջ առաջացավ, այդ հետո տարածվեցավ, այո օրանապատական շարժում առաջացավ։ Այս անոր, երբ որ Քրիստոն եկեղեցին այդ անապատական շարժումը վերցուց իր ազդեցության տակ և առաջացան վանքերը և վանահայրերը, առաջացան նաև կին վանամայրերը, մենակյացները, գիներ, որոնք նվիրվեր էին մենակյացքան։ Հետևաբար ասոնց այս շարժումն ալ Մայրամ Աստվածածնի այդ խաղապարի վրա ազդեց։ Հիմա այս բոլորի հետևանքով առաջացան զանազան արտահայտություններ։ Հիմա այդ արտահայտությունները այսօր ինչքան ճիշտ կարտահայտեն, ինչքան սխալ կարտահայտեն, միտքը սա երբեմն քննարկման առարկա չէ, որտեղ եթե այդ քննարկենք, աշխարհի մեջ շատ անուններ պիտի փոխենք, որտեղ ստեղծված անունը ծնված տղային չի բռնել հաճախ, գիտեք, բայց արդեն այդ անունը դրված է և անոր դա կրնաս տարբեր բաներ հասկանալ, բայց անունը չես փոխել, այդպես ստեղծվեցան քիդության ջուղեր, այդպես ստեղծվեցան երևույթներ, շատ բաներ, օրինակ հիմա տեսեք, վերցնենք այսպես, aesthetics, արտահայտությունը, որը կնշանակե զգացականի մասին քիդություն, որը կվերաբերվի քեղեցիկի մասին քիդություն, հայերեն գսենք քեղաքիդություն, որ ավելի ճիշտ կարտահայտ է երևույթը, բայց ամբողջ Եվրոպան գսե aesthetics, որը բոլորովին կապ չունի քեղեցիկի մասին ուսմունքի հետ, այդիկ զգացումի կապված խնդիրներով հետ կապված է։ Հիմա, ազոր հիմա վրա որոշ մարդիկ առաջարկեցին, որ aesthetics բանը փոխեն, բայց հետո ասեցին, թող մնա aesthetics, ինչ նշանակություն է, մենք անորդակ անմեկ, իսկի հասկանանք ինձ է, որ գուզենք, կամ ենթադրենք սոցիոլոգի հասկանությունը, սոցիոլոգին զավագին ձնված զավագին բոլորովին չէ բռնող հասկացություն մնե, մարդկա ընկերության, բարեկամության մասին գիտություն մնե, սոցիոլոգիա այդ կնշանակի, բայց սոցիոլոգին որպես գիտություն ադիկա չէ, հիմա երկար ժամանակ մտածեցին, որ ասիկա փոխեն, թե չփոխեն, հետո ասին թող մնա, քանի ամբողջ քրականություն այսպես լեցված է, անունը քող մնա, մենք անոր դա կհասկանանք ինչ որ կսենք։ Հիմա այս էլ այստեղ էլ նույնը հարցը կվերաբերվի Աստվածամորը կամ Աստվածածնին կամ Մարիամին, հիմա քրափարի արտահայտություններու մեջ, տես օրինակ համար, մենք գսենք մայրաքաղաք, բայց իրականության մեջ հին հայերեն օրենքներով պետք է ասենք քաղաքամայր, ոչ թե մայրաքաղաք, բայց այդպես կացել է և մայրաքաղաք կսի, ճիշտ չէ, սխալ է, հայերեն բոլոր փառակազմական օրենքներով այն սխալ է։ Հետագիրեք օրինակը, շագանակ փարը, արհեստական փարը, և մեկը գերբ տարը այնտեղ պատահականորեն մտցվեց, ուրիշ փար եղած է այնտեղ, բայց օգտագործել են, մեկ էլ տեսել են տարածվել է, շագանակը շագանակ մնացել է և սխալը չեն ուղաց։ Հիմա լեզվաբանության, լեզվի պատմության մեջ այսպիսի բաներ շատ կան։ Հիմա հետևաբար այդ փարի թե պայքարը չէ խնդիրը, խնդիրը հասկացության ճիշտ ընկալումն է։ Հիմա երբ որ կաթոլիկ եկեղեցին շեշտը դրավ մարդու և Աստուծու հարաբերության մեջ միջնորդներ մտցնելու վրա, այստեղ այդ միջնորդներու հարցերը մեծացան։ Այստեղ հանդես եկան սովորական գրոնականը, հովիվը, հանդես եկան Սուրբը, մերած Սուրբը, և մտան ուրիշ բաներ, և այստեղ մտավ Քրիստոս, այդպեսին, օ, Քրիստոսի հետ խոսելու համար մորը հետ խոսել, և այսպիսի բաներ, ինչ որտեղ ժողովրդական հասկացության կբռնե, ինչ որտեղ չի բռնե, իմ կարծիքով այստեղ կարևորը այն է, որ Մայրամ Աստվածածինը որպես կին, որը ծնեց և թաստիարակեց մեկուն, որ Հիսուս Քրիստոսն էր, պետք է իր արժանի գնահատականը ստանա։ Հիմա եթե մեկը
Einstein man Martinet Evanurton onların antakki kober. Virişetanet bir sonrakan lav yerajişti Evanur more hore kober selover asera vanera asera vanera. Hima aiskine. Yangak inçe vore. Astrog obit zedervat kin mene. Vore zenet megun vor voch mega etpesi megun çerzerve. Aiskino tirajani petketan. Շնորհակալ գույս։ Ինչ գուզեք ասեք, այստեղ արդեն, գիտեք, այստեղ հարի խնդիրն է։ Երբեմն կան դեպքեր, որտեղ հարը փոխելը շատ թիմադրություն կառաջացնի եւ շատ բան կքանդի։ Հիմա նպատակը ես այսպեսի դեպքերում միշտ կհիշեմ։ Քո նպատակը խաղող ուտելն է, թե պարտիզպանին ծեծել։ Եթե նպատակը խաղող ուտելն է, այդտեղ արդեն կարող ես այդ հարցը դնել։ Ես գիտեմ նաբադը կպարտիզպանին ծեծել է փանչը ստաց։ Վնաս կլա։ Բայց սխալ ուսումն կան դե չի դա։ Գիտեք, հիմա գիտեք պրոֆեսոր, բանը Հիսուս Սաբոր մորը չէի գիտեր որ ես իմ հորստունը միդելլամ։ Եփոր քոն վնաս չէի գիտեր ես իմ հորստունը միդելլամ։ Այսինքն մայրը ծնավզին, բայց Աստուծո մեջ եկած փրկիչ մնալիկա։ Այո, բայց ամենայն դեպս այդ մարդը 30 տարի այդ տունը մնաց։ Այդ ինքը իր մարդկային ամբողջ հարաբերությունը մանկական է սա, նա այնտեղ անցկացրել։ Հիմա դու գնաս ել որ այդ բոլոր աստուծները գամայրը հայրը դեռ չխաղաց։ Գնաս եւ այդպես չսե, գնաս ասել որ գիտես, Աստված այդ երկուսին վստահեցավ Աստվածին, որը աշխարհի բնիչն է։ Եթե այստեղ որ գոմեն էլ մոդենաս, փաստ կգտնես։ Իսկ իմ նաև կարծիքը այն է, որ եկեք դեսագետի մոնոպոլիայի մասին չմտածենք։ Իմ դեսագետը միայն ճիշտ է, անոր դեսագետը միայն սխալ է, կամ գսանիկա ես իմ դեսագետը միայն ճիշտ է, ես գսեմ չէ քո դեսագետ։ Այս հարցին որ վերան մոդենան, մենք կգործենք, հավատրիտ գործենք, եկեղեցին գործենք, եկեք գտնենք մոդեցման այնպիսի կետմը, որ բոլորիս տանի նույն ճանապարհ։ Ես այստեղ միշտ օրինակ կվերցնեմ Արաքյալին։ Մտավ հունական միջավայր, տեսավ Աստված նոր անհայտ էր, որում գփդրեին։ Ուրիշ ձևով չխոսեցավ այդ ժողովուրդը։ Չսավ դուք հեթանոսներ եք, ասեք, անեք, քղբուշ բաներ չսավ։ Սավ տեսեք դուք նոր Աստված մունի, որին գփդրեք, մենք կդերենք, եկեք երթանք միասին։ Իմ գարտիկով այս ավելի օգտակար, ավելի ճիշտ չէ։ Շնորհակալ։ Իմ մտածողությունը այսպես։ Ո՞վ արդեն դասանց տասը։ Հաջորդ անգամ գացնենք մշակույթի միջ ձևերին, մանրանկարչություն անցնել են, հետո ճարտարապետություն անցնել են, հետո ես կամ միաժամանակ սլայդներ ու չեմ։ Եթե բանի գացիկա։ Բանա, նարի գացիկա, դուք դեռ մի քիչ ասեցեք։ Շնորհակալ։